Վիտուշ Նիկոլյան։ Վիտուշ Նիկոլյան։ Դեպքայսեք դատան անմազգան մայանն ասեք ձեր։ Վիտուշ Աբրահամի Նիկոլյան։ Ձեր ծանոթյան պարոն սովրա։ 0207-1983։ Որտեղ եք ծնվել։ Քաղաք Երևան։ Ձեր բնակության հասցեն կարող եք ասել։ Ասեք։ Ներկապային որտեղ որ ապրում եմ, Կվարտալում եմ։ Մարգարյան երկրորդ նրբանցք։ Հասցեն ասեք Մարգարյան երկրորդ նրբանցք։ 4-րդ շենք 27 բնակարան։ Իսկ դուք որտեղ եք գրանցված։ Գրանցված եմ Մասիվ։ Մասիվ։ Երբ եք փոխել ձեր վերջին բնակության վայրը։ Մի երևի 6-7 ամիս առաջ։ 7 ամիս առաջ, լավ։ Վերցրեք ձեր անձնությունը։ Դատանը ձեզ նախազգուշացում է ակտիվի վստահ սուտ ցուցմունք տարի, ցուցմունք տարի համար համատեսված գրաշան պատասխանատվություն։ Շնորհակալություն։ Այո։ Համասարային ճանաչում եք Արգիշնի Կիրյանը։ Չէ։ Շնամություն, բարեկամություն չունեք։ Դեպքի հանգամանքների մասին ինչ կարող եք ասել։ Հետո որ այդ դեպքը եղավ, ես այդտեղ աշխատում էի, Կայասյան փողոցում եմ աշխատում։ Դուք որտեղ եք աշխատում։ Կայասյան։ Կայասյան փողոցում որտեղ։ Նեյպտուն խանութ կա, այդտեղ վաճառող եմ աշխատում։ Բարի։ Դեպքը որ եղավ, դե հետաքրքրության համար գալմա ձեն բալման, հասի հելնեմ նայեմ։ Դուս եկա տեսա, այս քաշքշոկ բալման։ Ասի ինչ այլ է, թե կայնած մարդկանցից։ Ինչ որ շենքի համար բանեսյան եմ, կալցևոյի փակ էր, գնալ գալ երթևեկությունը կայնած էր։ Կոնկրետ որ հատվածն եք։ Կոնկրետ ուտուզը կոմիտաս խաշմերուկ։ Ինչպես է։ Այսինքն թե մայթերում մարդիկ են կայնած, որտեղ որ մարդիկ այդում գալիս են, պիշիխոտները փակ, տրանսպորտի երթևեկությունը կանգնած։ Հետո մի 15-20 րոպե կայնեցի նայեցի, չէի ճանաչում Կիվիյանին։ Տեսա, որ տես գալմաղալ բանման, ասի բայ սով, ոնց որ միլիցեքը քաշում էին, որ այսում մայթը բացվեր, ճանապարհը բացվեր։ Մենք գնում էր գետին, բան էս կոմ ենք, ոնց որ դե աշկրավելու համար ասինք էսով էլիս, ոնց որ էս։ Այդ բան չճանաչեցի Կիվիյանն էր, հետո գնացի իրիկունը լուրերով տեսա ինտերնետով։ Մի 20 րոպե կեժամ կայնեցի, 20 րոպե երևի կայնեցի նայեցի։ Հետո որ արդեն միլիցեքը մեկի կարմիր բերետավորները մարդկանց արդեն բան էին անում, ակտիվիստներին միլիցիայի ավտոներն էին նստացնում։ Ես ոնց որ ասի անցա գլուխս չդնեմ շարժետակ, իշա գործի տեղը։ Տենց։ Ավարտեցիք ձեզ ուսումը։ Հարցեր։ Այ ասում եք, ես չէի ճանաչում Կիվիրանին, հետո համացանցով նայեցի բան, իսկ ինչ է հակապես Կիվիրանին նայեցիք, ինչ կար, ինչ էի ուզում Կիվիրանին համացանցով նայեք, նստեիք որ ուղղակի այդ վաղ, ասենք ով էր էլի ինքը, ասենց որ դեմքն էր, տենց ես չէ, այնտեղ շատ մարդիկ կային, թե մենակ Կիվիրանն էր, որ Կիվիրանը ձեզ հետ արկրեց։ Չէ, դե շատ մարդիկ կային, պրոստը մեջտեղից ոնց որ ակտիվիստը ինքն էր։ Հա։ Այդ օրը ասենք գնում որ ասում եք ակտիվիստներ ինչ էր, որ ակտիվիստներ։ Ասենք մի քանի հոգի կային, տես ոնց որ քաշքշում էին, միլիցիաքը ոնց որ մարդկանց բրդում էին էսյան, հա գալիս էին դեպի փողոց։ Հիմա ակտիվիստ ասած ուզում եք ասեք ավելի ակտիվ էր ինքը, թե ինչ էր, որ դե ասենք չէ, ասենք մի քանի հոգու մեջից ոնց որ մեկը գոռում է, բան անում, հետո միլիցիայի աշխատողները գալիս են, մեխանիկորը ոնց որ իրան չեն նայես։ Կենտրոնանաս իրան։ Իսկ վերջ ինչ եղավ։ Կիվիրանին ինչ մնաց տեղ դու գնացիք, թե ինչ եղավ։ Չէ, տեսա որ արդեն ակտիվիստ մի քանի հոգու նստեցին մեր միլիցիայի մաշնիկը, կարմիր բերետավորները։ Այդում նաև Կիվիրանին։ Չէ, Կիվիրյանը չէ, չեմ տեսել, բան։
Այսինքն դու որ գնացիք Կիվիրյանի դեղերելը, թե արդեն տեսակ որ նստացին մեքենա, թե չեն նստացել մեքենա։ Չէ, լավ չեմ հիշում, բայց Կիվիրյանը չէ։ Մարդկանց նստացրեցին, թե ոնց որ ասեցին, ես հետա մի համիտ ինձ չմցնել մեքենա։ Դա մեկ մասնակից։ Իսկ դուք ո՞ր մաս եք նայում այդ դեպքի իրադարձություններին։ Ամերիկա բանկի մոտից։ Ամերիկա բանկի մոտից։ Music Land-ի մոտից, Կայսյանի ես վերջի մասից։ Այդ կոմերնած է այդ խանութը, դեպքում որ ասում եք։ Հա, դից բարձրացա դեպի Ամերիկա բանկը։ Հա, անկյունային է, չէ՞ Ամերիկա բանկը։ Հա, Յուլբեկյանի անկյունին։ Դերես դա եմ եք։ Հա։ Իսկ ինչ է որ ասում եք, երթևեկություն ասում եք խանգարում էին, ինչ փակել էին, ինչ էր անում։ Դե միջև ես բարձրացա տեղ արդեն փակ էր, գալմաղալ բան էս կոմենկոմ, տենց շուխուր ձեն մեն տենց հայոյան բալման։ Որ ժամներ դա։ Չեմ հիշում, երևի 2-ից 3-ից հետո էր։ 2-ից 3-ից հետո էր։ Նկատելով ցերեկը 14-ից 10-ից հետո։ Հա, որտեղ 2-ից 3-ը ոնց որ Պերիվի ժամը, Պերիվից հետո, ես լավ չեմ հիշում։ Կոնկրետ ժամը։ Չեք հիշում, բայց ձեր ընդմիջումից հետո էր։ Հա։ Իսկ ոստիկանությունը ինչ էր անում այդտեղ։ Ոստիկանությունը մարդկանց բրդում էր դեպի մայթերը, որ երթևեկությունը բացվի։ Տրանսպորտը հետագա, որտեղ կայնած էր։ Վերջի հաշվով բացվեց թե չէ։ Վերջի հաշվով ես որ արդեն իջա ներքև, հələ այդ վաղ բացված չէր։ Հələ բացված չէր դուք թողեցի գնացի։ Չէ, բայց հա քաշում եք շոշի վրա, հա գալիս էին այդտեղ։ Լավ չունեմ շատ։ Այլ բավական է։ Այդ կարգը ներքուն խանութում եք աշխատում, ինչու ազգաղում եք ներքուն։ Ձկան վաճառքով։ Ձկան վաճառքով խանութում եք աշխատում։ Ես մենակ։ Որ ժամից որ ժամ եք աշխատում։ Առավոտ 10-ից մինչև երեկոյան 8։ Առավոտյան 10-ից մինչև երեկոյան 6-ը։ 6-ը չէ 8-ը։ 8-ը։ Դա ձեր սեփականությունն է, թե դուք աշխատող։ աշխատող։ Այ կարող եք ասել, այդ ընթացքում որ դուք կարող եք նախ որ ժամին դուք գնացիք Յուլբեկյան։ Այսինքն այդ շուխուրը բանը որ լսա, Որ ժամին։ բայց կոնկրետ չեմ հիշում։ Նկարակ է։ Երևի 3-ից հետո էր, 2-ից 3-ից հետո։ 2-ից 3-ից հետո։ Ձեր ընդմիջման ժամները եկան։ Մեզ կոնկրետ չկա, вообще 2-ի կոմեր էր, 2-ի 2-ից կես տենց։ Այսինքն որ առավոտը մի քիչ խախան դառնում, այդ վաղ դուրս եմ գալիս, ոնց որ խաղաղ ցածմած եմ անում գալիս։ Այլ նկարակ ասել եք, խանութը ու թողեցի, որ գնացի աղում կեղեցեցի դրա գնացի։ Այդ խանութը ես եմ բացում, այսինքն եթե ուզում սիգարետս վերջանում է, եթում եմ շուշից դուրա փակում եմ։ Դե մեր սիգարետ առնելը փոխը։ Հա, ասենք դե մարդ չկա, չեմ կարա բաց թողեմ, ասենք սաղին վրա է ոնց։ Անիմասական դերից դուրս եկեք, որ այդ էիք ու գնայեք, տեսնեիք ձեր հետաքրքրության համար Յուլբեկյանը ինչա։ Դե չէ, բայց ասենք հիմի հետաքրքրասեր ազգի, չէ՞ մենք, ասենք մի բան որնում է, հասնց ուզում եք նայեք, գնանք ինչ այլ է, ոնց այլ է։ Դրա համար ձեր աշխատանքի վերել գողեցիք։ Այսինքն ինքը շատ հեռու չէր այդտեղից։ Երևի մի 20 մետր, 25 մետր։ Այդ դուք ասեք ընդհանրապես դուք ինչ ինտերնետ կայքերից եք օգտվում։ Խառը։ Օրինակ, Այսինքն շատ է YouTube-ը մտնում, նայում տենամ ինչ կա, ինչ չկա։ YouTube մտնում եք օրինակ ինչ եք քննում, ասենք YouTube մտնելուց պետք է ընտրեք, չէ՞ ինչ-որ մի բան, ասենք ինչն է։ Ասենք շատ է երաժշտություն եմ լսում, խաղ եմ խաղում ինտերնետով։ Այդ դուք ասացիք, դատարանին ասացիք, որ չեք ճանաչում Չէ։ Կիվիրյանին։ Հետո ասացիք, որ գնացիք, մտաք ինչ-որ ինտերնետ կայք և իմացաք, որ դա Կիվիրյանն է։ Որ ինտերնետ կայքից իմացաք դրա։ Միջև այդ լուրերը լսա, միջև այդ ավելի ճիշտ որ գնաց այդ շուխուրը որ կար, մարդկանցից հարցեցի ինչ ա բան Մեսյանյան, ասեցին որ ինչ-որ շենքի համար ինչ-որ ղալմաղալ է ելը, չեն թողում սարքեն։ Ասենք տես մանրամասնությունը չբացատրեցին, թեթևակի։ Ինչ-որ Կիվիրյան, Արգիշտ Կիվիրյան, բան, տես բաներ էին ասում։ Արգիշտ Կիվիրյանի շենքն է։
Իրաններ չէ, դե չասի։ Ինչ էին ասում, ասում են Կիվիրյանը շենք հասարքում, թե Կիվիրյանի շենքը քանդում են, ինչ էին։ Պրոստո ինչ-որ շենք սարքելու համար ինչ-որ տեն շու բան Ասում է։ են նաև ասում են Կիվիրյան, ինչ էին ասում Կիվիրյան։ Շենքը Դες լավ չեմ հիշում կոնկրետ, քուրս մի տարի անցել է։ հա։ Մի տարի անցել է, դες լավ չեմ հիշում կոնկրետ ինչ էին ասում։ Ասում են հիշում եք Կիվիրյան, ինչ Կիվիրյան, բայց Կիվիրյանը Այդ վաղտ ասեցի։ դες հիշեցիք Կիվիրյան ազգանունը։ Հա։ Դες Ինքը մի քիչ թակուբ իր։ Հիշողությունը լավ է։ Չէ, այդ ազգանունի հետ կապված։ Ազգանունը շատ հիշվող ազգանուն, հա։ Դենից Կիվիրյան ոնց որ թակուբ իր ազգանունն է, համը այդ պահին հետաքրքրեց էլի։ Այսինքն նաև Ասենք ինքը ով է խոսքի, տենց Ինչ ասեցին, որ դες տենց հետաքրքրեց, որ հիմա դեռ իմանամ այդ Կիվիրյանն ով ասեցին, ասեն միլիարդատեր Կիվիրյան, ջեկելյաբան, որ դες հետաքրքրեց, ասեցին, վա, ես մի հատ իմանամ տեսնեմ։ Դե չէ, հաստատ միլիարդատեր Կիվիրյան չասեցին, ասեց, պրոստո ասեցի ինչ է, ոնց որ ստե ինչ է կազմում։ Ինչ-որ շենքի համար ինչ-որ։ Շենքի համար, բայց Կիվիրյանը ինչով կապեցին այդ շենքի հետ Կիվիրյանը։ Ինչ-որ չեն թողում սարքեն։ Կիվիրյանը չի թողում։ Հա, ինչ-որ տենց, դե ասենք ինձ ան հասկանել եմ, Խաշմիրու Կիվիրյանը ինչ է։ Ով ասել։ Կիվիրյանը չի թողում։ Հավաքվածներից։ Հավաքվածների, ասեն որ շենք են կառուցում, Կիվիրյանն չի թողում, որ շենքը կառուցում։ Հասի ինչ է, ոնց որ հիմի, ասենք այդ մեզ մի հատ դեպք կա պատահում, չէ՞, մեխանիկորը դե ասեք ինչ է։ Հա, ինչ է եղել, ասեցին Կիվիրյանը չի թողում, որ շենք սարքել։ Հա, ոնց որ տենց։ Հա։ Հետո հարցրեցիք, ասեցիք, իսկ այդ Կիվիրյանն ուր է, որ չի թողում, որ շենք սարքել։ Չէ, այդ վաղ չէ, արդեն այդ վաղ քաշքշուկ է, ասենք ինձի հաստատ չէ կային, էլի պատասխան էին, ասեք Կիվիրյանով է կամ։ Այդքանը պատմեցին դες, ասեցին։ Դե դի կարան 2 րոպեի մասնեն ու էթա, որտեղ ընդ որ շուխուր է, բանը Խաշմիրուկը որ փագեր, մայթը։ Փագերը դե ոնց որ միլիցեքը քաշքշում էին, էսյանեյան, ոնց որ ասելա դե Այդ կոնկրետ ձեր կանգնել։ Ես կոնկրետ այդ Musicland խանութ կա։ Musicland-ը որտեղ է։ Այդ Կայսյանի վերջնամաս։ Կայսյանի վերջնամաս Դուբեկյան չասում։ Հա։ Այդտեղ կան այդ այդպես ոտո բարձացա մի 15-20 մետր վերև, Որտեղ։ դեպի Ամերիա բանկ։ Դեպի Ամերիա բանկ։ Դեպի ասենք Կոմիտաս։ Դուբեկյանն անցավ։ Հա։ Մայթ մեկ կանգնացնել փողոցում։ Չէ, մայթով անցա, հետո եկա փողոց։ Եկա փողոց։ Հա։ Որ ատվածում։ Հետո քաշքշում են, բերում են ստե շոշի վրա, մայթի վրա, հետո տանում են այնտեղ, ոնց որ ասի լավ են։ Անշար գլուխս քաշեն, հետո արդեն մարդկանց էին հավաքում։ Այսինքն ու պատայի քաշքշում էին։ Չէ, դե մի քանի հոգի շուխուր անում, ոնց որ Բանը ինչի անհանգստացած։ Դե հիմի մարդ ես, մի ամիտ ասենք։ Այսինքն այն մի հատ մարդկանց էին տանում, որ Չէ, մի ամիտ չէ ասենք, հիմի որ ես էլ խոսքի մեկը գար քաշել, խոսքի պետք է ասենք թող բանեսյան է, հա։ ասեիք թող։ Հա։ Yeah. Այդ որ ասում եք, որ ես կանգնած ես Musicland-ի մոտ, ինչքան ժամանակ եք կանգնած։ Սենց ոնց որ կայնելով, սենց նայելով դեպի սենց ձախ կողմս, սենց նայելով բարձանում էի։ Այսինքն չեք կանգնել մնացել կանգնած։ Չէ, սենց կանգնած չէ, դες բարձացա եւ մի 20 րոպե տևեց, էլի ոնց որ իմ բարձանալը, իմ իջնելը, տենց։ Ամբողջ իրար հետ տևեց 20 րոպե։ Ձեր խանութից դուրս գալուց մինչև խանութ վերադառնալը։ Հա։ Հա։ 20 րոպե երևի, հա։ Երևի։ Այդ 20 րոպեից ինչքան ժամանակ է պահանջվում, որ դուք հասնեք մինչև այդ Դուբեկյան խաչմերուկ։ Իմ գործի տևից Հա։ րոպեի կես։ Րոպեի կես էլ հետ գալը, 3 րոպե։ Այդ 17 րոպեն որտեղ է։ Նայում էի։ Որտեղ կանգնած։ Դե դա ասեցի, այդ Musicland-ից տենց բարձացա։ Դասիկ Musicland-ում չկանգնեցի, բարձրացա։ Հա, դից բարձացա արդեն դից Musicland-ի մոտից երևում էր, որ ասենք այդ քաշքշով։ Երևանը չեմ ասում, ասում եմ մնացած 17 րոպեն, այդ 1.5 րոպե, Հա։ այդ ճանապարհն էր, որ անում եք Musicland-ի մոտով, հետո եկավ Դուբեկյանն անցավ, մայթով հետո դուրս եկավ փող։ Հա։ Կոնկրետ ես պիտի չէ, սենց նայելով ես դեպի այս կողմ։ Այդ որ ես քայլում եմ դեպի ձախ կողմն էլ, սենց նայելով գնում էի, գալուս էի, ասենք սենց էի նայում։ Հա, որտեղ եք պետք կանգնում, փողոցում թե մայթում։ Միջև Գյուլբեկյան հասնելը փողոցի կողմն էր։ Հետո որ անցա Գյուլբեկյանի կողմը, Ամերիա բանկի կողմը, դե արդեն Փողոցով էի բարձրանում դուք վերև։ հա Կասյանից փողոցով բարձրանում էի։ Կասյանից փողոցով բարձացա, անցա մայթը արդեն։ Գնացիք մայթ։
Հա, մայթը փագեր, երթևեկությունը փագեր։ Այդպես նայեցի, այդպես ոնց որ հարցը փորձ արեցի, հետո բարձացա վերև, որտեղ ոնց որ հերվից չէր երևում, էլի։ Այդ մարդիկ դες ասում էին, որ այս բանը շենք շինարություն բան եւ այլն որտեղ է։ Այդպես խաշմերուկի վրա։ Խաչմերուկի վրա, որ մենք խաչմերուկի մամն դա։ Մի օր, ասենք կոնկրետ դե չեն կարա բացատրել։ Բացատրեք, փողոցները բացեք։ Կասյան Գյուլբեկյան։ Կասյան Գյուլբեկյան, Կոմիտաս խաշմերուկը։ Այո, դեպի վերև բարձրանալու հատվածում։ Հա։ Որտեղ։ Հենց զեբրա կա։ Ինչ։ Պիշեխոտ են ասում, ինչ են ասում։ Հա։ Մի քիչ ներքի ներքի։ Պիշեխոդից ներքի։ Կասյանից որ բարձան։ Երկու հատ կա։ Մի հատը որը հատում է Գյուլբեկյան փողոցը, մի հատը որը հատում է Կոմիտաս փողոցը։ Որ պիշեխոդի մասին է։ Կոմիտասի պիշեխոդից մի քիչ ներքև։ Մեծ բան կա, խաշմերուկ։ Հա։ Խաչմերուկի կենտրոնում։ Հա, կենտրոնը մի քիչ էյան, էսյան։ Փողոցի մեջ։ Դա։ Այդ կարակ ասեք, ինչով են կապված ոստիկանները։ Ասենք, մարդկանց տանում էին մայթեր, որ երթևեկությունը բացվի։ Մարդկանց քաշում էին դեպի մայթ։ Ինչ-որ բան ասում էին, հայտարարում էին, ինչ-որ մի բան բարձրախոսում, բան Ես լավ չեմ հիշում, ճամփեկը բացեք բան։ Արիստելա, ոնց որ մարդիկ այդ մեջն է, արիստե բան։ Արիստելա, հետո ուրա։ Ասենք, ոնց որ այդ մեջ դեպի մայթը, Ոստիկաններն ամեն ասում են արիստելա։ Չէ, ասենք մայթից։ Փողոց են։ Դե ասենք, իրանք բերում էին ստե, այդ մոմենտ ցեպի տվին, ինչ կարմիր բերետավորներ եկան։ Ասենք, պահում են, որ Ինչ բան կրնեին ոստիկանները, ինչ բան կրնեին քաղաքացիները։ Չեմ հիշում։ Դա վրա։ Չեմ հիշում։ Աորներով էին, հազարներով էին, տասնյակ հազարներով էին, տասնյակի։ 3-400 հոգի երևի։ Բոլորն իրար է։ Երևի։ Իսկ ոստիկանները մոտավորապես է 3-400-ի մեջ ինչքան էին։ Երևի 50 հոգի երևի։ Կարող է շատ կամ քիչ կոնկրետ չեմ կարող ասել։ Այդ կարող եք ասել, դուք ընդհանրապես որտեղ եք իմացած, որ այս գործով պետք է ցույց տալ։ Մի օր եկան իմ գործից տեղը, Ո՞վ։ միլիցիայի աշխատողն է։ Ինչ է։ Բա տեսել ես, բան Էսյանեյան։ Էսյանյաններն էլ ասել, ինչ էին ասում։ Այսինքն ուր տեսել է, դե կայնած տեսել է, բան, ասի հա, ինձ հետաքրքրության համար ելա նայեցի, տենա միշտ։ Չի գիտեմ։ Ոստիկանության հետ ինչ առնչություն։ Ոչ, Եթե ոչ մի առնչություն չեք ունեցել, вообще չէ։ վերջ։ Չէ։ Չէ։ Հստակ։ Հա, Որևէ հիվանդություն ունեցել եք։ չէ։ Եթե որևէ հիվանդություն չեք տարավ։ Այլ ես տեսնում եմ ձեր դրամատուրգիան կրկնված է։ Սրանք Այո։ պրոստը փոքր վաղ ոնց որ սիրո։ Ինչ։ Սիրո։ Սիրո։ Հա, Սիրում եք ձեր կրկնված։ չէ, իմ ձեռը չէ, ինչ որ մի հատ անձնավորության աղջիկ։ Աղջիկ անձնավորության ձեռն եք կրկնված։ Իմ։ Ասենք մի հատ աղջիկա համար ոնց որ ես իմ ձեռը կտրել եմ, էլի, ասենք որ հալում քեզ ես կարամ սիրել։ Երբ քանի տարեկան եք։ 16-17։ Հիմա որտեղ եք իմացած որ դեկաբանդերան։ Այսօր մի քանի օր առաջ Բանգլադեշ էի, այդ հին հասցեն որ սունդե տվել էի։ Ասին ոնց որ արաբ իրիկ հրյականը քեզ է ման գալիս, ինձ ինձի խիպտի ման գա։ Հա ծանոթ տղա։ Ինձի պիտի խի ման գա, գնացի բան, բա հասցե տուրա, ինչա դու պիտի Ու գնացիք բանման։ արաբ իրիկ բան խա։ Գնացիք արաբի ոստիկանություն, ասեք եկել եմ ջեբի։ Հա, ինձի ման եք գալիս ինչ այլ է։ Ում դիմեց։ Նտա առաջի հարկ ասեց ինձի ման եք գալու, ես ինչ ինչ անեմ։ Դե հետո բարձացա քերական։ Ասին բարձացի վերև քերական։ Մի քիչ սպասեցի, հետո եկան ասին դու վկա ես ինչ որ։ Այս դատայի Դրականում դիմեց։ ամեն ինչ биш։ Չդիմեցի, ինձ ասեցին արիստե սպասի, նա տղա մոտիկացա։ Գնացիք ինչ ասեք, ես ինչ ման։ Վերև չբարձացա, ներքև ասեցի, իրանք ինձ ուղեկցեցին վերև։ Դա։
Ուղեկցեցին վերև, ասին սպասի, մի 10 րոպե սպասեցի, ասեցին դու բանի ես, դատի ես։ Վերև է երկրորդ հարկը։ Որտե՞ղ, սա աշխատասենյակը։ Ձախից մտնում եք երկրորդը երրորդ աշխատասենյակը։ Ձախից երկրորդ, որ կողմ, այ աշկանները կարծածա աջ կար ձախ։ Աջ։ Աջ կողմը, աջ, հետո ձախից երկրորդ կամ երրորդ աշխատասենյակը։ Հետո ինչ ասես։ Պասպորտս տարել է հետս վեկալան, բա դու դատի ես, քիչ ես էջում։ Ասի, բայց ես տեղյակ չեմ, որ դատի։ Աման ենք գալիս քեզի, բկայես քանի անգամ ինչ-որ դատ է էլի Բանեսյանյան, չես գնացել, ես կուրսի չեմ էլի։ Հիմիկվա հասես վեկալան, այսօր էլ ասեցին անպայման առավոտ ժամը 10-ին ներկայացի դատա։ Այդ օրը ձեզ ասեմ, որ առավոտյան, այս ինչ օրը առավոտյան ժամը 10-ին կգնաց դատարան։ Հա։ Եկավ դատարան ժամը 10-ին։ Դե 11-ին 10։ 11-ին եկավ դատարան։ Հա։ Հա։ Դեմեք դες 11-ին դատարանը չպես։ 11-ից 5 էր 10։ 5 էր, անց 20 էր։ Ուզում եք եկավ դատարան։ Ես մենակ։ Դուք եկավ նույնս դուկայել եք, որը ևս 11-ից 20 եկավ։ Ոստիկանության աշխատողները գործից տեղից իմացան, որ որտեղ աշխատում։ Լավ։ Եկան ակտիվի դատարանից։ Դե Դուք եկավ, էլի ոստիկաններն եկան ձեր աշխատանքի բար։ Դե ասեցի հայ, սարը սենց ես 11-ին եթալի է, կաունտը բացեմ ջրերը փոխեմ, լրակ բանը չստատին զետները։ Դա թող մնա, ակտիվի։ Ակտիվի գնացի։ Ձեր հետ ուրիշ մարդեր կար։ Իմ հետ չէ։ Այդ ոստիկանները կան հողով է։ Էգուս։ Էգու։ Քաղաքացիական համակարգ։ Հա, քաղաքացիական։ Իսկ ինչ իմացած որ իրենք ոստիկանությունը։ Ներկայացան։ Էգուսն է ներկայացան։ Ձեր մեքենայի մեջ ուրիշ մարդ կար։ Մեքենայի մեջ մի դե, էնի լկանիշ։ Էնի լկան։ Անունը գիտեք։ Չէ։ Իա։ Կարող ասել, ձեր հեռախոսի համարը ինչպես է։ Հիմի։ Փոխել եք Հա։ եթե Նոր տարուց առաջ։ նոր տարուց առաջ փոխել։ Այդ ժամանակ COVID-19-ի իրադարձություններն եղան։ Ձեր մոտ ինչ էր ապրում։ Օրանժի։ Ինչ։ Օրանժի։ Հա, համարը։ 0 095 95 30 376 99 30 Այդ օրը ձեր մոտ ա եղել ձեր առաքան։ Հա։ Մենք կրկնենք ձեր համարակապից ինչպես է եղել։ Զրով օրանժի համար չի ասած։ Հա։ Ինչպես 99 30 86 սկիզբը 95-ով 95 թե 55 55 թե 90։ Չեմ հիշում 55 թե 95 հա եւ 90 Այն համարս հիշում, հետի մի քանի վաղտ եմ եկալ եմ 4-5 ամիս, այտենց հետո ոնց որ թանկ էր, միշտ ընկերուս հետ եմ խոսում։ Չէ, մամայիս անունը։ Ձեր մամայի անունը Հայրան։ Նիկոլյան Մագդալինա Աբրահամյան։ Իսկ վերջի թիվը ճիշտ է հիշում համարը 86։ Կարող է 76 է։ Չէ։ 76։ Իմ որ անունով է, եկալեցին համարը Սունը գցած է։ Չէ։ Ձեմայի անունը կրկնել։ Նիկոլյան Մագդալինա Հայրան։ Մագդալինա։ 76։ Այո, պետք է վեկալա անգերուս հետ Ագերի խոսում ենք։ այլ գործություններ նշվածած 76 է ուրեմն։ Իսկ դուք իմացիք 86-ն որն է։ Լավ չեմ հիշում, որտեղ դրանից հետո մի հատ է Վիվասելի համար են փոխել, պարոն դատավոր։ Հետո իմի մի հատ է Վիվասելի համար։ Հնարավոր է այլ 76 լինի։ Հա, հնարավոր։ Տունն է այդ համարը։ Օրանժ չէի սիրում, մի քիչ թանկ է կապը։ Հետո ասում նրան վիվասել է սպեցիալ։ Մի հատ Վիվասել վեկալա, ասենք հետո էլի փոխեցի, մի ասենք ուրիշ համար եկալ։
Պրոստ է։ Երբ հասցենք ասել ձեր մոտ։ Իմի որովհետև որ ապրում եմ։ Ես չգիտեմ մոտ հասցեն ձեր։ Իմ հետ ապրում։ Ձեր ապրում։ Մարգարյան երկրորդ նրբանցք։ Չէ։ Որտեղ ապրում։ Մասիվ է գրանցված, իմ հասի Գարջյան 50։ Բայց ինքն դե չի ապրում։ Ընդ այդ տունը վաճառել ենք։ Գարջյան 50 հետո Բնակարան 11։ Իսկ դուք բնակվում եք որ ասել Մարգարյան երկրորդ նրբանցք։ Մարգարյան երկրորդ նրբանցք։ Չորրորդ շենք։ 27 Չորրորդ շենք։ բնակարան։ Լավ, ասեցին ոմաններ եկան ձեր հետևից, ասեցին, որ պետքա տեսել ես շեշտել եւ այլն, հետո ինչ ասեցին դուք։ Ասեմ պիտի մա ցուցմուկ տաս, ասի ցուցմուկ բան անպայման պիտի տաս, որ տեղել ես։ Սիղ երկան մեջից մենակ ես։ Բա ոչն տարան բաժին։ Տարան բաժին։ Արաբ։ Հետո ասեցին պիտի իշնես դատապազություն հրապարակի։ Արաբի բաժինի հատկարավեք ինչ արեցիք, հետո նոր գնացիք ընդեղ ինչ արեցիք։ Տարանդը ասեմ պիտի իշնես հրապարակի վրա։ Հարաբի բաժին ինչ որ բան գրեցիք, հարցրեցի, ինչ հարցրեցի։ Հարցրեցին, բայց չեմ հիշում դից ինչ։ Հարցնում էին։ Հա։ Գրել եք, չէ, գրել չէ։ Չէ, չեմ դերել դե ոչի դա։ Ասեն ինչի հրապարակի վրա այդ դատախազությունը ինչ է, քնչական։ Հա։ Հետո Ինչ արել։ գնատեք ցուցմուկ դուր։ Գնացեք ցուցմուկ դուր։ Հա։ Ում պետք է գնայիք տեսնեք։ Մելքոնյան։ Տելեֆոնյանի մոտ ասին գնա ցուցմուկ դուր։ Հա, ազգանունը գրես տվեց, գնացին դե, հարցրեցի, անձնագրով ասին գնա։ Ասեցին բարձրացել եք։ Հա, հա։ Մի հարց է, այդ ոստիկանությունում կամ հատուկ այդ որ ասենք դատախազություն գնացին Տելեֆոնյանի մոտ։ Դուք տեսայիզներ, բաներ, նայել եք, ասենք ինչ որ վիդեոներ, բաներ տեսուցեն։ Որտե՞ղ։ Կամնդեղ։ Ոչի։ Վիդեոներ, բաներ չեք տեսել։ Չէ, գնացին դե, հարցրեցին այդ հրապարակի վրա։ Որտե՞ղ ես աշխատում, ինչ է, որտե՞ղ ես ապրում, բա ոնց եղել եմ այդ մանրամասնորեն։ Գրի։ Գրգրեք։ Հա, ասենք ինչ ասեց, հիշում ես, ինչ տեսել ես, ինչ բանա։ Հարցեր կան։ Ոչ։ Ոչ ունեն հարց։ Ձեր նախաքննության ընթացքում իրականն եք հարցեր։ Դուք նախաքննության ընթացքում ցուցումներ եք տվել։ Ճիշտ են ձեր ցուցումը։ Այո, Իրականության այո։ Paşanın ayak. Paşanın ayak sosu. Hazanyarutanın 83 tip, tasire kızırılmak. Քաղաք Երևանում։ Աշխատում եմ։ Ծաղկաձորում։ Առաքիչ վաղորդ։ Սունդուկյանի նշեն գնակարապաշը։ Այո։ Հենց արաբ կինում։ Սունդուկյանի։ Այո։ Այո։ Այդ դատավարության մասնակիցներից ում եք ճանաչում։ Ճիշտ են Կիվիանում։ Այո, արգիշտ են։ Դե ինտերնետում եմ տենց իմացել ես։ Իշխանություն բարականություն ունեք։ Իրա, ոչ։ Ինչ է դեպքի եք կապված։ Ինչ այդ ճանաչել եք։ Ոչ։ Ընդհանրապես ոչ մի բան։ Դատարանացած նախազգուշացնել եք Մասնամուս թողանա չեմ։ Դեպքի հանգամանքների մասին ինչ է հայտնի ձեզ։ Ճիշտ ասած, ես այդ օրը դուրս եկես զբոսնելու շանս հետ։
նախասիկ ձեր հասցեն, ողորից է։ Սունդուկյանում է ես մնում, Հրաչյա Քոչարով քայլում է դեպքի օրը ես այդ օրը, Շանս հետ է դուրս եմ եկել այդ օրը տանից, նսման է գալի, Իսկ օրը կարող եք իշ։ ամսի 20, սեպտեմբերի 26-ին սեպտեմբեր, Ով տարեթիվ կարող եք։ 2013-ին, Ամիսը, ամիսը տենց չեմ իշում, որովհետև ամիսը օրը, աղոտը չեմ իշում է, օրը իշում են։ ամսի Եթե իշում են, ասեք։ չէ, տենց չեմ իշում, Ամիսը կոնկրետ ամիսը օրը չեք իշում։ Իգրապնի գավը։ Լավ, շարունակի։ տենց զգացի ինչ-որ տարօրինակ սենց ժողովուրդ հավաքում, տես մոտիկացել եմ հետաքրքրության համար մայթից։ Ես Գյուլբեկյանից բարձրանում եմ, թեքվել եմ Կոմիտասի կոմը, այդ Խաչմերուկայի վրա տեսա, որ հավաքված են ժողովուրդը, տենց աղաղակում գոհ տենց։ Նայեցի տեսա, որ տրանսպորտի դեմը փակում են, ցած նստում են գետին, ինչ-որ չթողեք անցնեն ժողովուրդ էս կողմ, ցած այսինքն ու հարցրեցի ինչա պատճառը, ասենց ասին ինչ-որ Կոմիտասի ինգում շենք են կառուցում, դրա դիմա պայքարը։ Հետաքրքրության համար տես նայում էի ուշադիր ու շատ աշկին գամ ինձ Կիվյանը, որովհետև շատ տարօրինակ բաներ էր անում, ընկնում էր գետին, ոստիկանները գրկում էին տանում են փողոցից էին կամ էլի գալի ընկնում էր գետին։ Տենց որ չէին կարողանում իրան վերցնեն, օգնական ուժեր մոտիկացան, տենց ոստիկաններին են հայոյել, հետել եմ լսել, որովհետև իմ ծնողը այդեղ մորաքրոջս տունն է, էլի, վերևից գոռում են համոթա մի հայոյեք, Երջու ինչ է։ Վերջում ինքը ոստիկաններին հայոյում էր, բրդում էր Էսյանեսյանն անում, ջուր էր շփում դաժե ոստիկանների վրա ջուր են շփել, եղել է, որ ոստիկանի վերջում իրան բերման են ենթարկել, ես տեսել եմ, որ երկու գայի մեքենայով բերման են ենթարկել, տենց։ Հավատեցիք։ Այո։ Բացեր։ Հերադոսունի անցավ։ Ասեք, որ եկա տեղ ուղղակի դուրսապ է գալի, թե աղմուկի ձայների վրա եկա գետողություն։ Չէ, ես ման է գալի, այդ աղմուկի ձայների վրա եմ եկել, աղմուկությամբ։ Այ ասպեք ինչ-որ եթե ուղղություն էր փակում, ինչքան մարդ կար դեռ մոտավորապես։ Մոտ շատ կլինեին, չեմ մոտավորը կասեմ, որ 100-ից ավել կլինեին։ Իսկ ինչ որ մաս էին փակում։ Խաչմերուկը, Սվետաֆորը, հենց Կոմիտաս Կասյանը, Խաչմերուկն էր արդեն այդ հատվածը։ Որ արդեն Կասյանը վերջանում Կոմիտաս սկսել թե։ Չէ, Կոմիտասը որ վերջանում է, Կասյանը սկսում է արդեն։ Մերգելյանի ինստիտուտը բանը այդ այ կալեցավի մոտ չհասացել, այդ Սվետաֆորն է։ Չէ, իմ որ դու գալիս եք Գյուլբեկյանով եկաք, ասպեք թեքվեցի աջ։ Աջ, Կոմիտաս։ Այդ մասը Կոմիտասի հատվածն է։ Ահա։ Կոմիտասի այդ մասի հատվածը Սկզբնա մասը հատվածը։ Իսկ այ ասպեք Կիբիրյանը աչքին գավ, ինչով աչքին գավ օրինակ։ Օրինակ ինքը այն բանով աչքին գա, որ շատ ակտիվ էր իրան պահում, հայում էր, ասես գալի ինքն նստում էր գետնին, ոստիկանները իրան բարձրացնում են տանում են կողմ, ելի ինքը գալիս էր նստում էր գետնին։ Ասում էր չթողեք շարժվեն ոչ մի տրանսպորտ ու փակում են դեմը տրանսպորտների։ Ինքն էր փակում, հա, ասպեք չթողեք։ Շղթա են կազմում էլի տենց։ Իսկ ինքն էր ասում որ չէր թողում որ բանան։ Ահա ինքը գոռացել է, ասես փակեք։ Թող գոռում է, բայց իրան ոչ մեկ իրան ձեռ չէր տալ այդ բանին էլի։ Իսկ այդ տեսակը ինչ որ արտաքին ինչ նշաններով տպավորվեց ձեզ մոտ էլի։ Շատ վատ, որովհետև շտաղ ընտանի։ Արտաքին նշանները, բայլաձևը չեմ ասում, բայլաձևն ասիկ արդեն։ Արտաքին նշանով տպավորվեց ձեզ մոտ ինչ որ։ Այսինքն ինչ բանով Չլսեմ ոնց տպավորվեց ձեզ մոտ էլ այդքան 100 մարդու մեջ լավ, ես մի անձը ակտիվ էր։ Ինչ արտարոսի բան արտաքին նշաններ կար, որ տպավորվեց ձեզ մոտ։ Այնտեղ տպավորվում ոնց որ սենց ասեմ հրամանատար լիներ, ջոկատի հրամանազորքի հրամանատար լիներ ինքսից։ Այսինքն ինչ միշտ էլ լսում են իր ասածները։ Հա դե բարձ է, իր ասածները ենթաշարժվում են։ Իսկ հետո ինչ իմացա, որ այդ ազդեցությունը Կիվիրյանն է։ Դե ինտերնետով եմ իմացել, հետո էլ հարցը փորձեցի, ասի ինչ է, ասենց Արգիշ Կիվիրյանն է, սենց բաներ է, շենքի համար են եկել։ Ինչ շենքի համար։ Կոմիտաս 5-ի շենքը որ կառուցում էին։ Հա։ Այդ շենքի համար է եղել։ Հա, եկել են ինչ, որ շինությունը չլիներ էլի այդ շենքը։ Այսինքն
ես ճիշտ ասացա, դուք ասում եք հարցփորձայից թե ինչի համար այս մարդը քաղաքվի, ասում եք շինարարության դեմ են, իսկ ինչ ասել ես Արգիշտի Կիվիրյանն է, հա։ Հա, ասիովա ասեցին Արգիշտ Կիվիրյանն ակտիվիստն է, ինձ։ Հա։ Հետո համացանցով տեսակատեմ, որ դες արդեն տեսա որ ինքն է, բաները շենք տենց բաներ են անում։ Այսինքն միջև համացանցով տեսնել արդեն դուք գիտեիք, որ Արգիշտի Կիվիրյանն է ինքը։ Դե հարցրել եմ, տենց եմ իմացել։ Դրանից հետո ինտերնետով ես նայեցի, արդեն པարզ է առավ իմ համար լրիվ։ Հիմա ասեք խնդրեմ, ասեք այդ խցանումը բացվեց վերջին հաշվով։ Վերջի հաշվով այն վաղ բացվեց, որ իրան վերբն բանը նստացրեցին գայի մեքենան, իր կողքն է մի հատ բերետավոր նստեց, այդ վաղ է բացվել խցանումը։ Իսկ ինքը ինչ է, ասեց դա գրանք նստեն Չէ, իրան գրկած են նստացրել մեքենան։ Պարկասրած նստացրել են որ գայի մեքենան։ Հետևը առաջը։ Հետևն են նստացրել, որովհետև դե առաջը չկան նստացնել։ Իսկ ինչ, ասում եք գրկած ինքը ինչ չէր ուզում գնալ։ Չէ, իրան որ գրկում են ինքը ձուկը ոնց է բռնում, ցես թափատալի, իրան գցում է գետնին, այդպես թափետալի գցում են գետնին։ Իրան քանի օկուն վերին են նստացրին մեքենան կողքն է իր բերետան նստել, այս կողմից նստել է։ Իսկ ոնց է ասած, որ ինքը ձկան պես ասում եք թափետալի ստում համացունական դրան են գրկնում։ Խփում են իրան խփելով։ Իրան ընդհանրապես չեն խփել, իրան գրկում էին Ինքը իրան շարժում էր ու ինքը բաներ ընկնում էր գետին ու ուզում էր փախներ, բայց իրան չէր կարող էլի բերում են իրան ընդհանրապես չեն խփել։ Հետո մեքենան շարժվեց։ Ահա, գայի մեքենան շարժվեց։ Դրանից հետո խցանումը բացվել է։ Լավ, չունի ինչ։ Կարող եք ասել, ձեր շունը ինչ տեղատեսել։ Պիտբուլ։ Պիտբուլ։ Ահա։ Այդ պիտբուլի չափերը նկարագրել եք։ Այսինքն։ Ինչ չափերի։ Այսինքն։ Մեծ շուն։ Որ ժամի եք ընդհանրապես իրան։ Ինքը ես միշտ ինքը դուրս է գալի, ամեն ժամի դուրս է գալի։ Տարբերություն չկա։ Հա։ Ես ընդհանրապես միշտ իրան դուրս եմ անում։ Որ ժամի։ Ժամը առավոտը 8-ից մինչև ժամը 3:08-ը դուրս եմ ինքն դուրս եմ անում։ Եթե ես այդ անեմ ազատ եմ լինում։ Բոլոր օրերը դուք առավոտից մինչև 8-ը իրան ձեր հետ կտտացում։ Մարզվում է ինքը։ Մարզվում։ Այդ ժամանակահատվածում դուք աշխատել եք։ Չէ, չեմ աշխատում ընդհանրապես այդ ժամանակահատվածում։ Երբ այդ եք աշխատել։ Ես 3 ամիս է որ աշխատում եմ։ 3 ամիս է աշխատում։ Կարող եք ասել, դուք ասեցիք, որ շանհետ եկաք այդտեղ, որ ժամը մոտավորապես 5 կոմերն էր, եթե չեմ սխալվում։ 5 կոմերն։ Ինչքան ժամանակ գտնվեցիք այդտեղ։ Չեմ կարող ասեմ, որովհետև ես դες ժամ չեմ պահել։ Ճիշտ ասած չեմ կարող պատասխանել ձեր հարցին, որովհետև ես այդքան շատ չեմ ուշադիր նայել, ժամ չեմ պահել։ Ասենք 5 րոպե էր, 7 ժամ էր։ Դե կարող է ինքը մի ժամ տևողության լինի, բայց ես ընդհանրապես չէ մի ժամ տևողություն լինի, բայց ես մոտ չեմ կարացել ասեմ ինչ կնի։ Հասկացա, որ չեք կարացել, բայց մոտ մի ժամ։ Մոտ։ Վայ։ Այն կարող եք մանրամասն նշել, դուք եկաք, որտեղ եք կանգնած եղել եք։ Ես կայնած եմ եղել հենց ամերյա բանկը, որ թեքնում եք աշխոմի վրա մի քիչ վերև։ Այսինքն, որտեղ։ Դեպի կոմիտաս, որ բարձրանում է։ Ամերյա բանկը։ Ահա։ Այդտեղ կանգնած եք եղել մայթի։ Մայթին չէ, բորձուրին հենց։ Բորձուրին մայթի վրա հենց, ծառների կողքը։ Մայթի վրա։ Այդ գործողություններին ամբողջ դուք ականատես եք եղել այդ մայթի վրա։ Ահա։ Չեք տեղաշարժվել։ Շարժ տեղաշարժվել եմ, տենց շատ չեմ տեղաշարժվել։ Մի քիչ ներքև եմ իջեք, կամ եկել եմ։ Այդ մի քիչ ներքև, մի քիչ վերև ինչքան։ 2 մետրի չափով։ Որովհետև որ հեռնշտում են իմ վրա են գալի, շանն է ես հետ էի բան, որ հանգարց վրա չտար շունը։ Բայց շունը խառնաշփոթի մեջ։ Ահա։ Ոնց եք բանել։ Շատ հանգիստ նորմալ։ Այսինքն։ Ես չեմ խառնվել ընդհանրապես։ Դուք բորդորի կանգնած եք։ Ահա բարձրանում են մայթի շունը։ Որովհետև շամբերանն ամորտի կար, դրա համար շունը բան չեր անում էլի։ Ձեր շունը խելքն է ստացվում է։ Մի հատ այդ մայթին մոտավորապես նկարագրեք, ինչքան բանից կանգառ է այդտեղ։ Կանգառի մոտ եմ ես եղել։ Հենց կանգառում Հենց կանգառում եմ։ Երբ որ եկաք այդտեղ, կոնկրետ ինչ գործողություններ եք կատարում։ Կոնկրետ այդ վաղ որ ես եկա գոր այդ վաղ, ձեր
ակտիվիստներն են փակել ճանապարհը դարձել։ Այսինքն պարոն Կիվիրյանը իր ակտիվիստները ճանապարհները փակել են, ավտոբուսները փակվել էր։ Հենց եկավ արդեն փակել։ Արդեն փակել թե փակել։ Արդեն փակում են ճանապարհը, որ իրար անցում են սկսել։ Իրար։ Լավ, հետո Դες տրանսպորտները չէր շարժվում, նստում էին աղջիկները գերին աղաղակում էին, մի խփեք, բայց տենց բան չէր լինում, ոստիկանները իրանց ընդհանրապես չէին խփում, գրկում էին տանում էին մայթ, իրանք մայթից գալիս են էլի նստում էին գերին փողոցի վրա։ մի կփեք, իրանց են իրանք գոռում են։ Դուք շատ որ եթե ուշադիր նայեք, բացեք YouTube, ուշադիր կնայեք, որ նստում են բերքին գոռում են։ Դուք ասեք ինչ-որ դուք Ես ասում, ես իմ ասածն եմ տեսնում։ Ձեր ասածը եթերով եք նա։ Ոչ, իմ ասածը իմ տեսեմ աչքերով եմ ասում։ Ձեր աչքերով եմ ասում, ձեր աչքերով տեսածներն ասեք։ Հիմա եկան փողոցը փակեցին։ Ձեզ ով եւ երբ ասեց, որ շինարարության համար է, ու ով եւ երբ ձեզ ասեց, որ կոնկրետ չեմ հիշում ով է։ Կոնկրետ չեմ հիշում ումից եմ ով է եղել մարդը, ես հարցրել եմ ասում ինչ է, ասում շենքի համար տղամարդ է։ Այդ ակտիվիստներից է, թե ուղղակի կա։ Չեմ հիշում ակտիվիստ է, թե բանը, չեմ հարցրել։ Այդ մարդը ինչ էր անում։ Այդ մարդը կայնացել է այդ կողմը, ջուրը ձեռքերով, շշով։ Ոչ մի գործողություն չէր։ Չէ։ Ասեցին ինչ շինարարությունը, կատարվում, այդ շինարարության դեմ հավաք։ Ճիշտ հասկացա։ Ճիշտ հասկացա։ Այլ Գիշտի Կիվիրյանն էլ են անդրանցից է, ովքեր այդ հավաքին են մասնակցում։ Հա։ Այո։ Ուրիշ որևէ մեկի համար հետաքրքրվեցին, իսկ այս մարդով է, իսկ այդ Դե արդեն պարզ է, չէ, ինձի արդեն պարզ է։ Ինչ է։ Որ արդեն սա ակտիվիստները այնտեղ դիշ է հետաքրքրում էլի, որ ինչ կա, ով արիչացնել։ Ինչի հատկապես է Գիշտի Կիվիրյանը։ Հարցրեց ասի ինչ է, ասեց ով է, ասի ես ինչ է, որ գնում է, իրան նկատեցի շատ արագ ինքը շարժում է չէր, ընթացքում էր սա, ասի ով է, ասեցին ինքն է ակտիվիստներից, ասեց գլավար, ասենց էլ ասեց այդ մարդը։ Գլավար ասեց իրանց Գիշտի Կիվիրյանն է, հա, իսկ ընդեղ ուրիշ մարդիկ կային, ովքեր էլի ակտիվ էին, թե սա ասենց պասիվ նստած, ուղղակի գոռում էին, մի կպեք, ակտիվներ շատ կային։ Ակտիվներ շատ կային։ Հարցրեցիք այն մի ակտիվնով է, այն մյուս ակտիվնով է, չէ, բայց ինչի հատկապես հարցրեցիք իր համար է։ Որովհետև շատ էր աչքիններում ինքը։ Դե ասում եք են Որովհետև շատ էր ինքը հայոյում այդ վաղ։ Ուղղակի շատ էր հայոյում ու ես ասված ինձի բայս, որ ես իրան մերկու բարձ ասեցի, իմ հայացում էր թաղամասիկ մեջ էլի։ Այդ դուք ես ձեր բանի հետ կապած, ասում եք վերևից էլ մարդիկ կային, մորքուն ես թե մամաս, թե ինչ Մորքունենց ես բնակարան Մորքունենց բնակարանից էին գոռում մի հայով։ Շենքից էլ են գոռացել մի հայով։ Այդ մորքույն բնակարանից Չէ, մորքունենցից բնակարանից չեն գոռացել։ Ասում շենքից էլ էին։ Հա, գոռում էին։ Այդ որ ասում եք շենքից էլ Եթե դուք նշանակում էլի։ ներողություն, եթե դուք ընդեղ եղած լինեիք, տեսնեիք էլի։ Այդ ամենը։ Ես որ ընդեղ եղած եմ, վկա կլինեի այստեղ։ Հիմա ձեզ հարցը տալիս պատասխանեք այդ հարցին։ Ովքեր էին գոռում։ Ճիշտ ասած շենքից էին գոռում, բայց չեմ ասում, շենքի բնակիչը թե հյուր էր իմ գոռացողը։ Որ շենքից էին գոռում։ Կոմիտաս 12 շենքից։ Կոմիտաս 12 շենքից, որ հարկից։ Ճիշտ ասած չեմ ասում, հարկը չեմ են հաշվի որ ասեմ։ Հարկը չէ։ Այդ ընդհանուր աղմուկ էր։ Շատ աղմուկ էր։ Շատ աղմուկ էր։ Ասենք կարակ ասեք այդ աղմուկի մեջ, որ այդ աղմուկը այդ ակտիվիստներից ու ոստիկաններից է, թե ուրիշ տեղերից ինչ-որ աղմուկներ։ Ոստիկանությունից ու աղմուկներից է, ակտիվիստներից է։ Բայց աղմուկի մեջ ետաց լսեցիք այդ շենքի ինչ-որ բնակիչ։ Ներողություն, եթե ես կայնացեմ մայթին շենքը հետևս է, ոնց չի լսվում։ Բավականին հեռավորության վրա չի ինքը գտնվում։ Ես 31 տարի եմ ապրում ու լավ գիտեմ շենքը ոնց է։ Այսինքն ոնց է այդ շենքը։ Ես կայնացեմ մայթին։ Ես կայնացեմ մայթին 2-3 մետր հետև է ինձից ընկնում այդ շենքը։ Շենքը ձեզանից 2-3 մայթին բորձորի վրա դուք կա։ Ձեզանից ձեզանից 2-3 մետր հետո շենք։ Ահա։ Իսկ ակտիվիստները ձեզանից քանի մետր վրա են։ Ակտիվիստները մայր փողոցի վրա են։ Քանի մետր վրա են։ Ճիշտ ասած չեմ դες կարող ասեմ, որովհետև համայրա կարելի էր ասել դիմացի մայթի վրա էր, որովհետև ավտոբուսները փակած էր, դիմացի մայթի ավտոբուսները փակած էր։ Մայթին։ Փողոցի ասում մայթի։ Փողոցի ավտոբուսները կայնած էին։ Շատ չկա տրանսպորտները սա մեքենաներով կային։
կոմիտաց բարձրացող հատված։ Անկոմիտաց բարձրացող հատվածներ, փակ համ իշխող Լևի Կայսյան փողոցը հատվածը։ Լավ, դուք ասում եք այստեղ չէին ակտիվիստները, այն դիմացն էին, այսինքն դեպի իշխող հատված։ Երկու կողմները փակ է ճանապարհ ասում։ Մի հատ մի րոպե։ Դուք ասում եք ակտիվիստները գտնվում էին այն հատվածում, որտեղ որ իջնում էին։ Այո։ Հա։ Այս հատվածն ով է փակ է։ Էլի ակտիվիստներն են իրենց։ Ինչ։ Իրանց ակտիվիստներն են։ Էլի ակտիվիստներ։ Այսինքն այդ ակտիվիստները ոչ թե գտնվում էին միայն այն հատվածում, այլ գտնվում էին նաև Ներողություն, եթե որ շղթա են կազմում, ոնց կարող է, եթե մի կողմը ակտիվիստը փագի, մի կողմը փապած։ Բայց այդ ակտիվիստը ձեզ այն ինչքան լրավորության վրա է։ Ես գործունին եմ կայնած, ահակին հեռու եմ իզնից։ Ահագին ինչքան։ Ես որ ես տել եմ իրանք սենց փողոցի վրա այսն։ Քան մետր։ Մոտ մի 2 մետր շատ չէ։ Մի 2 մետր։ 2 մետր չենք ներ, մի 2 մետրից էլ ակտիվիստներ էին, շատ լեռու չէին, որ ասում եք, բայց իրան լեռու էին, այն չինքեն, այն դիմասն էին։ Դիմացի մայթնել է փագած, համ դիմացի մայթը երկու ձեր կողմը կողմը կար չէ ակտիվիստները։ Իսկ ավելի ակտիվ որ հատվածն էին թափում ակտիվիստները, այն դեպի ներքև իջնող հատվածը, թե այդ դեպի ընդհանուր խառը փակվել է, որովհետև ոստիկանները ասում գալիս են, տանում են իրանք ոնց որ նորից մեկը վազել գալ նստել տեղը իրան լրացնել այդ այս որտեղ են նստած։ Որտեղ են նստած են դիմացի մայթի բանը փողոցի վրա դեպի ներքև Կայսյան իջնող հատվածը։ դեպի իջնող։ Այդ կարող եք ասել ոստիկանները վիրավորական արտահայտություններ անում են։ Ընդհանրապես ոստիկանը ոչ մի վիրավորական արտահայտություն չի արել։ Ոչ մի վիրավորական արտահայտություն չի արել։ Դուք գտնվել եք այդտեղ փակելու բանից մինչև երբ որ արդեն բացված է, երբ որ արդեն արգիստիկի վիրանը տարված է։ Ու այդ ժամանակահատվածում ինչ այդտեղ եղել է, դուք ունկնդրել եք։ Ոչ մի ոստիկան ոչ մեկին չի ոչ վիրավորել է, ոչ խփել է։ Ոչ խփել է, ոչ հայոյել է, ոչ մի բան չի արել։ Որ մենակ եկան որ փողոցից դուրս էին բերել, որ փողոցը բացվեն, վերջում են տեսան որ չկարողացան օգնական ուժեր ավելացան այդ վաղ։ Այդ ինչքան էին իրանք եւ ինչքան էլ ավելացան։ Չեմ կարող այդպես ասեմ, որ չեմ հայ։ Ասեք, բայց մոտավորապես քանա։ Շատ էին իրանք։ Ինչքան շատ էին։ 2-3 ավտո համարյա։ 2-3 ավտոն ինչ։ Մեքենաներ են եկի, մայր չեմ։ Մեքենա, զիլ մեքենա էր մեջից։ Դերանց ծառայական մեքենաներով են։ Ինչու ծառայական մեքենաները տարբեր են։ Մեկի մեջ լցնում են 50 հոգի, մեկի մեջ։ Դե չեմ անում, մա ծառայական մեքենա կարող է 5 հոգի մեկ։ Ինչ մեքենա է, նա նկարագրել է։ Ինչ եմ նկարագրում, ոնց նկարագրեմ ես ձեր մեքենա։ Արտադրություն։ Ակտիվիստները մեջ են, ոստիկաններն են մեր, ձեր ինչն է։ Ես ձեզ ոնց նկարագրեմ, հիմա ինչ մեքենա է, գազել է եղել մի հատ է, տեսել է։ Մեկն էլ կարշնվի հատ բուն ձեզ մեքենան է։ Կարշնվի մեքենա։ Կարշնվի էր թե արվան էր։ Ինչ մեքենա է, մեծ մեքենա։ Մեծ է։ Դերի մեծ մեքենա է։ Այդ գազելից էլ մեծ թե։ Գազելից մի քիչ մեծ է։ Գազելից էլ մեծ մեքենա։ Այդ ոստիկանները որ եկան որտեղ։ Չեմ նկատել որ դեն կան մեքենա։ Եկավ գազել մեքենա։ Գազել մեքենան փողոցի վրա է, որ մարդուն տեսել եմ, որ բերմանի ենթարկում տանում են այդ վաղ։ Այդ գազելն է տեսել, որ փողոցի վրա որ փողոցի վրա։ Դեպի ներքև Կոմիտաս, Կայսյան։ Կոմիտասից դեպի Կայսյան։ Գյուլբեկյանը անցած, թե Գյուլբեկյանի վրա։ Գյուլբեկյանը չանցած։ Չանցած։ Զեբրայի վրա։ Զեբրայի վրա։ Լավ, իսկ այդ կարիշնիվի մեքենան, որը ավելի մեծ մեքենա է, քան գազել է, այդ որտեղ է կան։ Դա նահոր չեմ հիշում, ու ինչքան եթե հիշում եմ չեմ սխալում, դին կայնացիներ Կայսյանի կողմը, այդ Music Land-ի մոտ։ Music Land-ի մոտ, լավ։ Իսկ ուրիշ մեքենաներ կային, ասենք, ոստիկանության։ Չեմ նայել տեսել դրան։ Էդ չեք տեսել։ Ճանապարհային ոստիկանություն։ Ճանապարհային ոստիկանություն կար։ Կա՞, քանի հատ է։ Չեմ հաշվել։ Չեմ հաշվել, որ ասեմ քանի հատ է։ Շատ էին, որ պետք է հաշվելու կարիք ունեին։ Դե չեմ ուշադիր նայել, տեսել եմ մի հատ եմ, տեսել որ դեպի ներքև եմ կայնացել, Կայսյանի կողմը եղել կայնաց մեքենա։ Ահա, նկատի։ Այ կարող եք ասել,
Կիվիրանին ուրեմն ասեմ ասեմ, եթե ուշադիր եղացել եք, զեբրան որ կա գծերը։ Զեբրայի մոտ որ գծերը կա, Կոմիտասի։ Ինքը իրանքը գալիս է ռեկլամի կողքը։ Կոմիտասի զեբրա։ Կոմիտասի զեբրա։ Գուլբեկյանից դեպի վերև։ Դեպի վերև Կոմիտասի։ Զեբրայից մի քիչ վերև ռեկլամ կա, այդ ռեկլամի կողքից իրան գրկում են, գրկած գրել են մեքենան։ Յուքոմնա ռեկլամանում կամ Արարածով տարբեր ռեկլամներ։ Կլոր ինքը պատածում է։ Կլորա պատածում է, տենց ասեմ։ Կլորա պատածում է։ Լա, ինչ չափի է, ինչ մեծանա։ Ես արհեստավոր չեմ, որ չափեմ իմանամ չափը։ Չեմ իմանում, մեծ է։ Բարձր։ Ձեզանից բարձր։ Մեծի բարձր։ Շատ է ձեզանից բարձր, արդեն մեկ մարդաբոյ, երկու մարդաբոյ, ավելի բարձր։ Ավելի բարձր կլինի։ Մեկից բարձր։ Մեկից բարձր, ինձ բարձր է համարը։ Մեկից բարձր, բայց երկու մարդաբոյ չի լինի։ Կլինի։ Կլինի ավելի։ Չէ, երկու մարդաբոյ։ Երկու մարդաբոյ։ Որ մի օգու ուսերից կայնացնեմ կլինի։ Իսկ լայն ինչ կա։ Ոտ մի այսքան կլինի լայն։ Այս բանը մոտավորապես մի հատ որովհետև ձայնագրվում է, չնայած նաև տեսագրվում է, բայց ձայնագրության համար մոտավորապես ասեք, որ հասկանենք ես ինչ է։ Դե կլորավորությունն են ցույց տալի մոտավոր։ Այդքան ասես ինքը կլոր է, տենց։ Այսինքն ցույց տալիս այս մոտ մի մետր է։ Հա, կլոր է ինքը, ինձ ասում։ Կլորը մոտ 1 մետր։ Դա Յուկոմի ռեկլամ։ Դա Այսինքն մենակ Յուկոմ չի տարբեր ռեկլամներ են դնում։ տարբեր ռեկլամներ են։ Կլոր Գովազդի բանա։ Դա եղա։ Հետո Այդտեղից ինքն ինչ է անում ինքը սկզբից սկսավ իրան sense թափ տալ, որ ուզում են մեքենա նստացնեն, չէին կարող։ Յուկոմի մոտիկ։ Ով։ Արգիշտի Կիվիրյան։ Արգիշտի Կիվիրյանին դեռ ուզում են բերման ենթարկեն, չէին կարող։ Տեղից որ ասում եք բերման էին ուզում ենթարկեն, նկարագրել ինչ են անում ինքը այդտեղ։ Ինքը այդտեղ կայնած էր։ Կանա։ Ուզում էր գնար, բայց իրան չէին թողում անցնեին ոստիկանները։ Վերջում իրան ուզում էր գնալ, իրան չէին թողում։ Վերջում իրան գրկեցին, բերեցին մեքենան նստացրել ոստիկանը։ Գրկեցին այդ բանի շիպի մոտի, Դեպի մայթում ա գտնել։ Ինչ է։ Մայթում ա Այո։ գտնել։ Նկրանաբանորեն է, բայց կարևոր մարդ է։ Նկարագրի։ Մայթից ինչքան հեռավորության վրա է շիպ ձևակայել։ Այսինքն բորդյուրից ձեր ասած, հա։ Ոտ sense ասեմ, այսինքն կես սանտիմ վերջում։ Կես սանտիմ, բորդյուրից կես սանտիմի վրա է։ Լավ։ Ինքը կանգնած էր այդ ռեկլամի շիպի մոտ, ուզում էր գնալ, իրանք չթողեցին, վերջեցին տարանում։ Սկզբից ուզում էին բերեն, բերման ենթարկեն, չէին կարող, ինքը իրան թափ տվեց, նորից իրան գրկել էր, բերեցին դեպի Կասյան կայնած ոստիկանության գայի մեքենայի մեջ նստացրեցին։ Արգիշտի Կիվիրյանը կանգնած է, ոստիկանները մոտեցան։ Ինչ արեցին։ Իրան ուզում էին բերման ենթարկեն, հա, որ բերման ենթարկեն, ինքը չթողեց, իրան թափ էր տալի, հետո բերետները մոտիկացան, ոտեր կարմիր բերետավորները, ոտքերից գրկեցին իրան, բերին նստացրեցին դեպի գայի մեքենա։ Ոտքերից գրկեցին, միայն ոտքերից։ Ոտքերից ու թևերից էլի գրկեցին նստացրեցին։ 4 հոգով։ 4-5 հոգով են։ Այսինքն ես ուղղակի ենթադրում եմ նկարագրել էլի։ Մեկը ոտներ բռնել, մեկը ձեռը թե երեքով մի ձեռը։ Երկուսով ոտքերն են բռնել, մնացածը մեջքի ջանից են բռնել, իր մարմնից որ նստացնեն։ Երկուսով ամեն մի ոտից։ Հա, սենց գնթանում Ես ոտքով էլ բռնել էին իրան բերելու մաս։ Լավ, հետո բերեցին, գայի մեքենան նստացրեցին, աչքոմից էլ բերետ կարմիր մի հոգի բերետավոր նստած, դες դες շարժվեց մեքենան։ Կարմիր բերետավորը որ աչքոմից նստեց, ինչ էր անցել բերման ենթարկել։ Ընդհանրապես ոչ մի բան չի արել։ Իրան բռնել է, որ հանգար չփախնի մեքենան։ Բռնել է իրան, որտեղ է բռնել, ոտից, ձեռից, Դե արդեն չէր էլ, տեսնեմ որ ձեռս ընդ վերևից գցած է ուսի կողմը, դեպի որ։ Հա, վերևի արտադրել։ Լավ։ Ու դες շարժվել է մեքենան։ Այդ մեքենան որտեղ է կանգնել։ Դեպի Կայսան ներքև։ Գայի մեքենան։ Կայսան ներքև։ Դեպի Չիցը Կայսանի կողմ է մեքենան գայի։ Կայսանի կողմ։ Մեքենան որտեղ է։ Դու Կայսանի կողմ, բայց մեքենան որտեղ է։ Մեքենան փողոցի վրա է։ Փողոցի վրա որտեղ է։ Դեպի ներքև։ Կայսյան Գյուլբեկյան Խաչմերուկի մոտ։ Մի քիչ ներքև։ Գյուլբեկյանից վերև դեպի Ներքև, դեպի Կայսյան։
Գյուլբեկյան հատված։ Յուլբեկյանն է դեպի Կասյան։ Մեքենան Կասյանի վրա, Գյուլբեկյանից է ներքև։ Չէ, ներքև, տես ներքև չէ։ Համայնա Խաչմերուկի մոտ։ Գյուլբեկյան կոմիտաս տես։ Հա, այդ մոտարեսքի վրա։ Այսինքն բանի վրա չէ, կոմիտաս հատվածում չէ, Զեբրայից վերև չէ։ Չէ, Զեբրայից ներքև։ Խաչմերուկի մոտ։ Խաչմերուկի վրա է։ Յա։ Դեպի ներքև իջնող հատվածում թե դեպի ներքև, քիթը ներքև էր մեքենայի։ Քիթը ներքև, բայց ավտոմեքենաները, որ դեպի ներքև են իջնում, այդ հատվածներ մոտ Խաչմերուկում թե դեպի վերև բարձրացող հատվածում։ Դեպի ներքև Խաչմերուկի հատվածում։ Յա։ Քանի հոգի կային մեքենաները։ Երկու գայր պետավտոտեսուչներ, մեկ է Բերետներ ու Կիվիրյաններ։ Իսկ այդ ընթացքում որ այդ Բերետ ասում է, այդ Բերետը նստում է մեքենան, գայի աշխատողներն ունի։ Գայի աշխատողներն մեքենայի մեջ են նստած են։ Մեքենայի մեջ նստած են։ Յա։ Ինչ էր անում այդ ընթացքում ասի կիսապարկած նեղատրողը հարցնացում էի, որ կիսապարկած նստացրեցին։ Գրկած նստացրեցին մեքենան իրան։ Հետո նստեց։ Ով Բերետը Կիվիրյանը։ Հա, նստացրեցին։ Նստացրեցին, նստած։ Ու Բերետը գրկել էր իրան ու գնաց շարժվում մեքենան։ Ինքը նստեց, Բերետն նստեց իր կողքը, հա։ Երկու հոգով են, մի կողմից մարդ չնստեց։ Ոչ, մի հոգի է մեր Բերետը։ Միայն այդ Բերետը նստեց։ Ու մեքենան շարժվեց։ Շարժվել է գայի։ Ու մեքենան շարժվեց։ Այն մի հատ նկարագրեք ոնց էր բռնել իրան այդ կարմիր Բերետը վրա, այսպես է։ Դուք ոնց որ ասում եք դուք Բերետը, հիմա այդ Բերետը ինչ արեց իրան, ոնց էր բռնել ու իր դիրքը նկարագրեք։ Իրանց այս կողքի էր գրկած, այս թևի տակ դենց աշկան աղոտ հիշում, դες թևի տակ դենց գրկած, որ ինքը հանդերձ մեքենայից դուրս չգա։ Դուք նկարագրում եք ձախ թևը, հա, ձախ թևը ծալված։ Աչից նստացրեցին Կիվիրյանին, ձախից Բերետը նստավ։ Աչից նստեց Կիվիրյանը։ Կիվիրյանին նստավ, Բերետին մեքենան նստացրեցին։ Աչ կողմից էլ Աչից ասելով նկատի ունեք վարորդի կողքից թե վարորդի կողմից։ Վարորդի կողմի մեքենայից դռնով։ Վարորդի կողմից նստացել են Կիվիրյանին, իսկ մյուս կողմից նստավ Բերետը։ Վարորդի կողմի դռնով նստացրեցին Կիվիրյանին։ Ուրեմն արգել դատան, ես հարաբերում դրանալու չի տվեկան, վարորդի կողքոված, վարորդի կողքից, ասած դռից։ Ինչ? Չասես դռից։ Վարորդի կողմի դռնից, բայց։ Ասես վարորդի կողմից, չասես դռից, դուք եք ասում դռնից։ Պատոհանից նստացրեցին։ Ոչ։ Ինքը չի ասում։ Մեքենան նստացրեցին։ Մեքենան որտեղից նստացրեցին, դուռը բաց էր։ Դուռը բաց էր։ Վարորդի կողմի դուռն էր բաց։ Այո, Վարորդի հետևի դուռը։ Հետևի դուռը։ Նստացրեցին այդ կողմից, պարկած նստեցին, հետո ինքը նստեց։ Բերետը նստեց, նոր մեքենան շարժվեց։ Բերետը որ կողմից նստեց, Այն մյուս կողմից նստավ Բերետը ու գրկեց իրան շարժվեց վարորդի կողքից հետևի դռնից։ Նստավ մեքենան շարժվեց։ Ու շարժվեց։ Դա Արգիշտի Կիվիրյանի մի հատ այդ մասը մանրամասն է կարագրել։ Ինքը նստեց, սովորական նստեց Արգիշտի Կիվիրյանը։ Սովորական չնստավ, ցեքեր իրան գրկել են, ոնց որ Բերետը գրկել էր իրան։ Կողքի։ Կողքի դեպի Բերետը։ Հա, ոնց որ Բերետը։ Սենց թեքության դեպի Բերետը։ Հետո ձեռը ոնց ցցեցին։ Կողքի գցած էր, որ Ինչ։ կողքի էր գցած, որ հանգարց չփախներ մեքենայի մեջ։ Ձեռքը ցցել եք Արգիշտի Կիվիրյանի բզով թե մեջ կողմ։ Ես չեմ գնացի մոտիկա։ Կողքից որովհետև ես տեսա որ հետևի մեկ շուշան սպիտակ է, թափանցիկ է։ Տեսա որ գցեց, հիմա չիմացա, հիմա վզից է գցել թե կողքից է գցել ուշադիր։ Ու մեքենան դες շարժվել է։ Կարող եք ասել։ Կարող եք ասել, ձեզ դուք ինչպես իմացաք, որ գործող տկա հարձակության հրավեր։ Էզի ոստիկանությունից են մոտիկացան։ Որտե մոտիկացան։ Հենց կոմիտասի վրա են մոտիկացել։ Որտեղ կայնած նայում էի ձերքը։ Հենց այդ բանի մոտիկացան։ Դե ընդհանուր որ ծրվեցին, այդ վաղ մոտիկացան, ասին որտեղ բնակիչ ես, ասի ստեղ է Սունդուկյանի բնակիչ եմ։ Իրոք որ ծրվեցին ասելով ինչ նկատի ունեք։ Արդեն որ ոստիկանները հավաքվել են, այդ վաղ որ բացվում էր որ ճանապարհները արդեն բացվում էր, մոտիկացա ոստիկան, ասեց որտեղ է բնակիչ ես, ասի Սունդուկյանի բնակիչ եմ, ստեղի ապրովան։ Ասեց տվյալները ստվեցի, ինձի թուղթ եկա, որ ներկայանում։ Եկ որ այդ ոստիկանը հարցնում էր, ասում էր, որ որտեղ բնակիչ ես եւ այլն եւ այլն։ Բայց մենք արդեն հարցնում եմ, մի հատ նկարագրեք ինչ է կոնկրետ այդտեղ կատարվում։
Մարդուն ճանապարհի ոստիկանությունը բացում էր, հա։ Ժողովուրդը կային։ Քիչ էին արդեն ժողովուրդը Չի, ծրվում։ բայց կային։ Եկան մոտեցան ձեր ասեն ասեն։ Ինչ ոստիկան ձեր մոտեցավ, ինչ հագուստով։ Գրաժանսկի ֆորմայով է, հագուստով էր։ Քաղաքացիական հագուստով էր։ Ներկայացավ Արաքիի բաժնի ոստիկան, ինձ հրավիրեցին ոստիկանության բաժնում։ Ձեզ տարան ոստիկանության բաժին։ Նույն օրը չի հաջորդ օրը կանչեցին բաժին ինձ, ատվյալներից տվեցին։ Ասին Ներասիվ թուղթ ստացա, ինչ թուղթ ստացա։ ինձ հետո ծանոթագիր եկավ, էլի, որ ներկայանան դատին ես ասել գնացի։ Դատին չէ, հələ դեռ դատին չեն ասել։ Չէ, ինձ գնացի ես հարցաքննեցին ինչի էր, բան, ասես ասի հետագնայ։ Ուղղակի ասեցին կգաս վաղը ոստիկան։ Ոչ, տվյալներս վերցրեցին հեռախոս համարով։ Դա, հետո ինչ էր։ Զանգահարեցին Ձեր համար է ժամանակ մակասել։ Չէ, ոչ։ Ինչի՞։ Ընդհանրապես ես իմ համարով ոչ մեկի չեմ։ Ու պարտավոր եք դուք այլ։ Ես պարտավոր չեմ։ Այլ դեպքում խնդրում եմ վկային հիշեցրեք, որ նա ստորագրել է ցույց չտալու համար քրեական պատասխանատվության մասին։ Արգելը դու ասեք ձեր հաղորդաշարը ինչ ուղղափի 060-ով քաղաքային հեղափոխություն։ 060 Յուկոմա 44 61 91 ձեր բնակարանը 44 61 91 դա ձեր բնակարանի Այո։ Այո։ Ձեր զանգահարեցին տուն, Այո։ ձեր բջջային համար։ Ձեռքի չունեմ ես այդ վաղ բջջային։ Ընդհանրապես ձեր մոտ բջջային համար։ Նոնեք, Այո։ ասեք իմ բանը։ Ինչի համար է դա պետք։ Դուք չպետք է հարցնեք ինչի համար։ Դե ես հիմա ես իմ ձեռքի Աջադատան առարկու եմ արդի դե, որովհետև կան պարտավոր չէ այս օրվա իր հերոսի համարը տալ քննությանը, քանի որ դեռ մենք հետ կապ չունի դա։ Նկատի ունենալով որ դեպից հետո է ձեր հաղորդաշարը։ Դեպքի հանգամանքների հետ կապված չէ, դա հարցանում։ Ինչ հանգամանք է ցանկանում ճշտել։ Ես հարցերից հետո Լավ, բարի։ մի երկու հարցեր ես ունեմ։ Այդ նկարագրեցիք, որ եկաք ասցիք երթևեկությունը փակել։ Որ փողոցների երթևեկությունը փակվեց։ Կասյան կոմիտաս։ Կասյան կոմիտասից Գյուլբեկյանը բացել։ Համարյա դե որ փակում են արդեն խցանուն է, այդպես Չէ, Գյուլբեկյանը բացել թե փակել։ փակել բացել, շատ, հա։ Մինչև վերջ բացել։ Հա։ Այդ ձեր կոնկրետ գտնվելու տեղը նկարագրեք։ Երբ որ ասում եք տեսակ ինչպես են Կիվիլյանի ճանապարհային ոստիկանության մեքենաները, դուք դա հիշում եք, չէ՞ հիմա։ Որտեղ եք գտնվել կոնկրետ այդ պահատեսները։ Ես այս այդ պահին որ եղել եմ, եթե ուշադիր եղեք, Տարադրամի փոխանակով կայքով Լոմբարդի մոտ եմ եղել, Ամերիկա բանկից մի քիչ վեր է։ Այո, մի քիչ վեր է մայթի անմիջապես դեպի փողոց գործերի վրա եք գտնվել։ Չէ, մի քիչ կողքոր թեքում է սենց է եղել։ Չէ։ Հետ է մի քիչ քաշվել, ես դեռ կայնած եմ։ Անմիջապես ոչ թե գործերի վրա, այլ մի քիչ հետ քաշված։ Լոմբարդի դիմաց։ Լոմբարդը դիմացը կայնած եմ։ Ու ձեր գտնվելու պահից տեսել եք։ Ձեր դիմաց մարդկա կամ։ Ոչ։ Տեղից երևում է ճանապարհային ոստիկանության ավանդույթը։ Դուք նախինում շատ եք դատարանում։ Ընդհանրապես ես ցույց Վկա չեք եղել ոչ։ Ոչ։ Հաստատեք։ Հաստատեմ։ Իսկ հարգելի վկա, այդ դատական նիստից առաջ դուք հեռախոսազանգ ունեցաք, ասեցիք Վիգեն ջան, ախպերս, այսօր ընձի խրգիր, շամ վերան խրգիր, սաղ կամերանորով նստած է։ Է ձեր երկու է, թե։ Այո։ Ձեր եղբայրն է Վիգեն։ Այո։ Դուք Վիգեն ամոր եղբայրն է։ Ուի նզես։ Ոչ, ինքը չի ղրգին։ Ով է բրդեց։ Ես եմ եկել։ Այն կամքով եմ եկել, որովհետև իմ թաղի մեջ հայոյում էր։ Ուղղակի մեր ձեր բախտը ինքանով բերեց, որ իմ թաղի տղաները հանգարց չկառավեցին Դուք դեր։ խաղում զբաղված եք հայայանների հարցով։ Ոչ, որովհետև սրբություններ կա, ինքը տնից անձնական Հիմա երբեք ձեր սրբությունները, որ ես ամեն ինչ եմ։ Որս գերեզման չկա, լսում ես ես ինչ եմ ասում։ Դա կարողանալ է։ Ով է Վիգեն վկա։ Քեզ ինչ ով է Վիգեն։ Վկա, ուրեմն բարքային ես անգելի դատարանից զբաղվեք սրա։ Դուք պարտավոր եք բայդու չկարողանալ։ Կներեք, անու դատավոր, որովհետև Դատարանը ձեզ նախազգուշացնում է դատական նիստի կարգապահման։ ներողություն։ Առանց էմոցիաների։ Որովհետև էմոցիաներից դուրս են անում։ Հարգելի պաշտպան, Վարազյան խնդրում ստեղծան ասել։ Այ մարդ։ Դեպքի հանգամանքների Այ որ ագել դատարան գտնում են, որ ձեզ համար պիտի կարևոր լինի, ձերում մեր զանգում վկան եւ ով է իրանց տեղեկ է,
եւ ում շան բերանից ու կամերաներից էր ինքը զգուշանում ստեղծալու։ Առարկում ուրեմն հարցի դեմ, քանի որ նորից եմ ասում, մեղադրանքի հետ որևէ առնչություն չունի, թե փողոցում ում է խոսել, ինչ է խոսել եւ պաշտպանը իրավունք էլ չունի վկայի դրսի խոսակցները բերի դատական դարից ու հետ հավաս հարց տա։ Պարոն դատավոր, ես ինքս եմ եկել, այդ իմ անձնական հարցն է, որ Շամբերան ասել եմ, հեռախոսով կամերայով, այդ իմ անձնական խնդիրն է, ուրիշ տեղում է լրիվ լինելու էդի։ Ընդհանրապես դատական նիստի հետ կապ չունի։ Եթե կապ չունի, ինչու եք դժգոհում ձեզ ու բարգելու համար։ Ստեղ չի։ Հարցը ես տանում եմ շարունակեք։ Դուք ասել եք ինձ ուր գրգեցիր։ Այսինքն էականը որ ստեղի մասն եք խոսում։ Ես դատարանի։ Նկատի ունենալով որ հարցերը չեն առնչվում դեպի անգամ։ Հանեք դիարգերի դա դատարանը անցանում է։ Այդպես ես առարկում եմ գործողությունների դեմ։ Ակնհայտը որ դուք շահագրգռված եք, մեր համար դա ակնհայտ է, կարծում եմ մասսայական համար է ակնհայտ։ Եվ հասկանալի է որ դուք պետք է լինեիք, եթե դուք անկողմնակալ քննություն կատարեք, դուք պետք է լինեիք առաջին նրանցը, ով որ պետք է բացել, թե ով է վկային բերել, դա ուղարկել այստեղ։ Ով է դիգենը։ Արգելի ո՞ն ուղղեց, ինչ ուղղեց, արգելի դատարան։ Արգելի դատարան։ Ինչպես եք դուք եկել։ Արգելի դատարան։ Եվ ինչպես ինքը կասի, այդ արդեն հետաքրքիր չի։ Մնում է փաստ նա, որ ինքը զանգահարել է, ու ասել է այն բառերը, որ իմ կոլեգան ասեց, ու այդ բառերը համապատասխանում են այդ ձեր դատական նիստին, այսինքն կամերաների նկարել եւ այլն, ինքը հիմա ասում է, որ էդի ուրիշ տեղին է վերաբերվում։ Հիմա այս հարցը տալիս։ Սրանից հետո ինչ կամերաներով տեղ եք դիտում։ Ներողություն, դուք մի կարճվեք իմ հեռախոսազրույցին, դա շատ անձնական է, դա շատ անձնականն է ընդհանրապես։ Լավ, դուք ես նորից կրկնում եմ իմ հարցը, որ այս դեպքի հետ կապ չունի, դրա համար իր հեռախոսահամարը մենք չենք տալիս։ Ես ասում եմ, իր հեռախոսահամարը իմանալը շատ կարևոր է, որպեսզի մենք տեսնենք, թե ում հետ հեռախոսակապ ուներ մեր վկան, ով է իրեն ուղարկել դատարան, ընդ որ Մարգել դատարան, հետագայում կասեն, թե մյուս դատական նիստերին ինչ էր ասում քննիչը, որը ասում է, որ այս դատական նիստին որ ձայնագրություն է կատարվել, դատական նիստի ընթացքում ասել, որ այս դատական նիստին վկաները գալու է, մինչդեռ մենք ոչ մի վկա չունեինք, հիմա ունենք երկու վկա, որը գալիս են իրար հետ։ Մենք պետք է պարզենք, թե այս վկաները ինչ առնչություն են ունեցել մնացած անձանց հետ, ինչ առնչություն ունեն ոստիկանության հետ, ով է, որ իրանց ուղարկել է դատարան, դա կարող ենք պարզել նրա հեռախոսահամարը իմանալով։ Նորից հարցս կրկնում եմ, ինչ հեռախոսահամար է հիմա ձերով Ես ունեմ։ Մի րոպե, դատարանի կոմիտեից հարց հանվել է եւ ես առարկում եմ հարցը, որտեղ դա կապ չունի։ Այլ հաջորդ հարցը։ Խնդրում եմ դատարանին հայտնեք են հեռախոսահամարը, ելի որի դուք անում եք Նորից առարկում եմ հարցի դեմ, որովհետև դա նորից եմ ասում կապ չունի մեղադրանքի հետ։ Արգելի պաշտպաններ, եթե դուք վիճարկում եք վկայությունների առնահավատություն, դա մեկ այլ հարց է։ Ուրեմն դեկլարացիան վկան ցուցմունք է տվել եւ ներկայացնում եք հետազոտում եք վկայություն։ Իսկ դատական նիստերի դարաշրջանից վկան ում է խոսել։ Դա դեպքի հանգամանքների որևէ առողջություն։ Արգելի վկան արձագանվել է կոնկրետ գործով դեպքի հանգամանքների հետ կապված։ Առաջադրված մեղադրանքի շուրջ։ Եթե հարցեր ունեք, տվեք։ Արգելի դատարան, դուք գտնում եք, որ վկային ստեղ ուղարկող մարդը։ Ուրեմն արգելի պաշտպան, վկային ուղարկել չուղարկելու խնդրի դատարանը այս բան չի անդրադառնում։ Ուղղակի դատարանը դուք նաև նախաձեռնություն եք ցուցաբերել։ Դատարանը համապատասխան միջոցներ է ձեռնարկել, որպեսզի վկան ներկայացնի դատարան նիստին։ Այդ կապակցությամբ նաև դատարանը համապատասխան հարցումներ է արել։ Բերման փոխանցում է կայացրել։ Գիտեք մենք արգել դատարան մեզ մի տեղ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչապետի գրությունից հետո հայտնի է դարձել որ վկան ներկայացնել։ Այս գրությունը դուք Հետո ինչ հիմա ձեզ ինչն է հետաքրքրում եւ ինչ տարակարծություն դուք ունեք։ Հետեւյալն է։ Եվ ինչ կասկածա դիգենը ու ոնց է դիգենը իրան ուղարկել հարցը ասում է նկատի ունենալ որ դա ֆորի առողջություն չունի։ Գտնում եք որ բարի արգելի դատարան հաջորդ հարցը խնդրում եմ վկա դատարանին հայտնեք հիմա ձեր ներկայիս օգտագործող վճարի Համար ես ուզում։ Մի րոպե, սպասեք, հարց հանվել է, ներողություն մի պատասխանեք։
Հարցը համվել է դատարանի Ուրեմն արձանագրեք, որ վկան կերա իր բջջային հեռախոսի սիմկան։ Այդ մեկ հաջորդը, հարցը մնում է, հիմա այդ իր կերած բջջային հեռախոսի համարը կրկնում ձեզ հայտնում։ Հարցը հանվում է, նկատվում է, որ հարցը կապ չունի դեպքի անվանումներ, այլ հարցեր կա։ Ինչ հարցեր հարգելի դա։ Դուք չունեք հարցեր հարգելի դա։ Դուք վկային չունեք այս կանից հետո։ Ուրեմն շուրջ 1 ժամ է կողմերը հարցակնում են, չէ՞։ Դուք հարցեր չունեք։ Դատարանը ստանձնել է անաչափ աղբյուրների դեր։ Դուք եք անաչափ աղբյուրները, եթե դուք եք անաչափ աղբյուրները, Նստեք, կներեք, այլ հարցեր կան։ չէ՞ ինչ հարցեր կարան։ Ձեզ են մնացել հարցերը։ Ինչ է հարցեր տալը արգելի դատարան։ Ուղղակի իմ կոլեգան շատ ճիշտ բորբոքում է, նորից եմ ասում, դուք ան կողմնակալ չեք։ Մարդը, որը հարցեր չունի, քարտ ուտող, իր քարտը ուտող վկայի, որ պատրաստ է քարտը ուտել, բայց չբացահայտել, թե որ ոստիկանն է իր աղբերը, որ ուղարկել է իրանց տեղ, դուք արդեն իրացուցմունքի պետք է համապատասխան գնահատական։ Ես հարցեր եմ։ Մեկ անգամ կողմերի նաև առաջարկում են, որ կողմերն դեպքի հանգամանքների շուրջ և շարունակեք։ Այս ամեն ինչը դեպքի հանգամանքների շուրջ չի, ձեզ չի եկարչում, ձեզ վկան ընդհանրապես ոնց հայտնում ես դատարան։ Դատարան այդ վկայի ցուցմունքին համապատասխան Դատարանում պետք է եկեք։ Համապատասխան Ոստիկանությունն է բերել տան։ Ոստիկանության աշխատողները։ Որտեղից են ձեզ։ Արաբկիրստանից։ Ինչից։ Տանից։ Այո։ Անուններ եք։ Չեմ անունները։ Ես չեմ հարցնում ոստիկանունի անունը ինչ է։ Քանի հոգով եք։ 2։ 2 հոգով ոստիկանը, մեքենայում քանի հոգով եք։ 3։ 3։ Այո։ Դուք եւ 2 ոստիկանության աշխատակից։ Մյուս վկան ձեր հետ է։ Ոչ, առանձին են բերել։ Առանձին են։ Տարան ձեզ ոստիկանություն, կանչեցին ձեզ ոստիկանություն դեպքի հաջորդ օրը։ Ինչ հարցրեցին, որտեղ գնացիք, ինչ ցուցմունք տվեցիք կամ չտվեցիք, հարցեր Ցուցմունք եմ տվել։ Ցուցմունք եք տվել։ Արաբկիրի ոստիկանությունը ում։ Ճիշտ ասած, չեմ հիշում անազգանունը քննիչի։ Քննիչի անազգանունը Դե դրանից հետո դատախազություն են ինձ հրավիրել։ Նրանից հետո հրավիրել են դատախազություն, որտեղ։ Չեմ անում, քննիչ է այլ կանչ է, հարցաքննել է։ Ասում չգիտեք որտեղ են ձեզ կանչում։ Հրապարակի գլխավոր դատախազություն։ Քննիչը կանչել ձեզ, ո՞նց է կանչել։ Զանգահարել են, կանչել են բնակարան։ Զանգահարել N-ը ով է, այդ ով են զանգահարել։ Զանգահարել է։ Զանգահարել է։ Այդ քննիչը ով կանչում է, ներկայացավ։ Այո, ներկայացավ, բայց չեմ հիշում ազգանունը ինչ անա հիմա։ Ուրիշ քննիչ է։ Այո, դատախազության քննիչ է։ Այսինքն ոստիկանության այդ քննիչը, որը դες հարցակումն է, այդ նույնը չէ։ Չէ, դա հրապարակի դատախազության քննիչ է կանչել։ Հրապարակի գնացի տնները հարցակում։ Այո։ Գրավոր գրեցի։ Այո։ 2 տեղում է։ 2 տեղում է։ Ձեզ տեսագրություններ ցույց տվեցին։ Ոչ։ Որևէ տեղ։ Ոչ։ Ամոստիկանություն։ Ոչ։ Ցույց չեն Ոչ։ Այլ դուք նկարագրեցիք ձեր կամերած դիրքը, երբ որ Կիվիրյանի ոստիկանական ավտոմոբիլը մենակ տեղավորություն, մոտավորապես ինչքան կլներ ձեր կամերած տեղից, մինչև Ես ճարտարապետ չեմ, շինարար չեմ, մոտավոր ես չեմ կարասել, ինչքան քանի մետրի վրա եմ ասում, մոտ 2-ից մոտավորապես այս պատներ կամ այստեղից դուրս, այստեղից դուր, ամբյուրից դուր, եղավ, շնորհակալ եմ, մի վայրեն ավելի։ Չունեն հարցեր։ Ձեր արձակումն Ես հարցում եմ։ Խնդրեմ։ Դուք նշեցիք, որ համակարգչով ինձ տեսել եք, որ կայքան։ YouTube-ով։ Այսինքն ձեր մոտ ոնց է նստում եք համակարգչի դեմը, բացում եք YouTube, հետո ասենք, հետո ինչ է ոնց։ Ոչ, դրանից առաջ է լուրերով են ցույց տվել։ Լուրերով ցույց են տվել, նշել են Արգիշտի Կիվիրյան։ Այո։ Որ լուրերով։ Armenia TV-ներ ինչքան հիշում եմ, եթե հիշում եմ։ Armenia TV-ով ասել են Արգիշտի Կիվիրյան։ Դե սա այո, ասված է։ Հիմա հետո նստեց դա երբ էր։ Ճիշտ ասած, դեպքից հաջորդ օրը թե նույն օրն է, չեմ հիշում կոնկրետ։ Որովհետև ես
մի տարվա բանը չէր կարող, ես ահոր լավ հիշեմ պատկերում։ Ձեր մոտ շատ լավ ստացվում է հիշել, հետո նստեցիք ձեր շամ հետ միասին համակարգչի դիմաց, Չէ, ձեր շանը չնստա, մենակ նստեցիք, դա։ Մտակ YouTube, հետո Բկա, նայեք դատարանին հարցը լսեք դատարանին։ Հետո նայեցի, որ ասենք YouTube-ը հենց մտնում ես արգիշտիկի վիրանի նկարը։ Մինչև այդ ձեր անուն ազգանունը, Կոմիտասի 5 գերեցի, դեպքը բերեցի։ Կոմիտասի 5-ով դեպքը բերեց, հա։ Այնտեղ գրված էր արգիշտիկի վիրան։ Արգիշտիկի վիրան չէր գրած, ես արդեն ձեր անուն ազգանունը իմացել էի։ Հետո դուք հատուկ հետևում եք, գտնում եք արգիշտիկի վիրան։ Ուրեմն հաջորդ հարցս այդ բազմաթիվ տեսակություններով ինտերնետային կան կադրեր, որտեղ ուրեմն կադրեր, որտեղ ոստիկանությունը հայհոյանքներ եւ սպառնալիքներ, վիրավորանքներ է տալիս, սակայն դուք նշեցիք, որ որևէ նման բան չեք լսել, մի օգտակարծը զավակն է, որևէ նման բան ընդհանրապես չեք լսել, հատուկ մի քանի անգամ շեշտեցիք։ Հիմա կարող եք ասել, որտեղից է գալիս ձեր սերը ոստիկանների։ Արդեն ներողություն, հարցի առարկում եմ։ Ծառայել եք։ Հայոց բանակը։ Մի րոպե վտացվածեք։ Բանակը ոստիկանության հետ ինչ կա։ Կապ չունի։ Արգելան, առողջություն ունես։ Ոստիկանը որտեղ Հարցին առարկում եմ, քանի որ ասպե տեսագրությունը կա, որտեղ ոստիկանները հայհոյանքներ են տա։ Ես չգիտեմ որտեղ է դա վերցնում, քրեական գործում նման տեսագրություն չկա, որտեղ ոստիկանը հայհոյանք տա։ Եվ նա չի կարող այդ հարցի պատասխանել։ Ոչ պարոն դատավոր, որ լինել Ուրեմն գիտեք ոնց է, այն որ դուք այս գործով շահագրգռված եք, դուք արդեն ապացուցել եք։ Դրա համար հիմա գուցե մի քան գարի։ Ուրեմն բավարարված է հարցությունը։ Ես մի հարց ունեմ, հա, բարի դատա։ Այ դուք ձեր ցույց տալու ժամանակ որ հարցադրում կատարվեց, ասպեք կանոնացեի Կոմիտաս փողոցի վրա այդ լոմբարդի դիմաց։ Այո։ Այլ նկարագրեցիք, որ ոստիկանական ճանապարհային ոստիկանության մեքենան կանոնացեր Կասյանի այդ մասում դեպի ներքև։ Այո։ Եվ պաշտպանի կողմից հարց եղավ, ասեցին ձեր կանոնացելից քանի մետր է ճանապարհային ոստիկանության ավտոմեքենան, դուք ասեք չեմ կարող նկարագրել, բայց հետո ասban չափն ասել, բայց ասեք ստեղից ուզում։ Հա, համայր եմ ասում։ Ես խնդրեմ մի հատ բացատրեք։ Նորից ասեք, ուրեմն դուք կանոնացեք Կոմիտաս դեպի որ բարձրանում է այդ մասի մայթին լոմբարդի դիմաց։ Ճանապարհային ոստիկանության մեքենան կանոնացել Կասյանի այս բարձրացող մասը թե իշխող մասը։ Դեպի իշխող մասը։ Բկան շատ հստակ նկարագրել է, իմ մանրամասն հարցերին նկարագրել է տեղը։ Խնդրում եմ մեղադրողը հուշող հարցեր չտա։ Պատասխանը հնչել է երկրորդ անգամ մի հարցրեք այն մի տվեք այն հարցը, որի պատասխանը հնչել է։ Ես հասկանում եմ հիմա դուք ինչ եք ասում։ Ես ասում վերևի մասում է, թե ներքևի մասում է կանա, Հստակ ասել է։ Ինչ ասել, ասեք ինչ ասել։ Ասել է խաչմերուկի վրա դեպի ներքև իշխող հատվածում քթով դեպի ներքև։ Կասյանի։ Հետո կայացումով է դեպի ներքև, այո։ Նստեք, նկատի ունելով բկան այդ դեպքի կոնկրետ հանգամանքները մանրամասն նկարագրել է հարցակնության ընթացքում հարցը հանվում է։ Այլ հարցեր կան։ Ձեր հարցակնությունն ավարտվում է։ Նստեք, կարող եք։ Ներկայացած վկաների վերաբերյալ ինչ տեղեկատվություն կարող է տալ։ Ոչ ինչ երև Զորուրացյանս համաձայն վերման որոշման ստացված Արարքի Երևանքեր Զեգին դատարանից այցելեցի Երևան քաղաքի միասնական 13 հասցե նպատակ ունենալով վերման ենթարկելու Վահրամ Մուսիկի Մնացականյանին։ Նշված այցելությամբ պարզվեց, որ դուրը գտնվում է փակ վիճակում, իսկ ըստ միասնիկյան հասցեն չի երևում բնակչուհի Գրետա Աղաքյանի բանավոր հայտարարության Վահրամ Մնացականյան տվյալներով անձնավորություն նշված հասցեում երբևէ չի բնակվել, չի ճանաչում, ուստի նրա գտնվելու վայրը չի կարող հայտնել։ Արձանագրությունը կազմեց Կմուրազյանը, բնակչուհի Աղաքյան և Սորոգություն։ Ուրեմն այս վկայի վերաբերյալ երկու անգամ դատարանը ուղարկել է ծանոթությունը։ Դրանից հետո կայացվել է վերման որոշումը։
Դրանից հետո վերնավորոշումը չկատարելու պատճառով դատարանը նաև համապատասխան նամակի հասցեագրել Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի ոստիկանության վարչության պետին, որպեսզի վերնավորոշման պահանջները կատարվեն եւ դրանից հետո ստացվել է այս պատասխանը։ Բացի այդ, մենք նաև հարցում ենք արել անձնագրերի վարչություն։ Կոնկրետ դիրքորոշում։ Աբիլդատան, ես կգնայի նա ձեր գրությունը հրապարակ եք խնդրում, վերման որոշումն եք ուղարկել կատարելու, թե դուք նախորդ նիստին ասիք մենք հարցում կանենք, որպեսզի պահպանեն բարձր թե մարդը որտեղ է բնակվում։ Վերման որոշումը թե մարդը չի բնակվում, վերման որոշումը ինչ կապ ունի, ոստիկանապետին ուղարկեք։ Լավ ճիշտ եք վերման որոշումը։ Գործով ասում որ մարդը վարձով է ապրել, ոստիկանությունը ճշտի թե հիմա որտեղ է բնակվում, մարդը որպեսզի կարողանան հայտնաբերել։ Գործով չի ասում, որ վարձով է ապրել։ Դե ասպես վերջին ժամանակից տեղ եմ ապրում։ Հարևանային գործի մասին չի, գործում ցուցմունք է տարածվում, որ վերջի ժամանակից այս հասցեով եմ ապրում։ Նշանակում է վերջի ժամանակից ուրեմն կամ վերջի ժամանակից տունն է գնել, կամ վարձով է ապրում։ Ես խնդրեմ, եթե գրության մեջ դուք չեք գրել, որպեսզի գտնեն հասցեն, խնդրեմ ոստիկանությանը համապատասխան հանձնարարություն գրել, որպեսզի ճշտեն հիմիկվա այժմյան բնակության վայրը վկային։ Որտեղ կոնկրետ որ մատնի պետք է ասել։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչությունը։ Երևան քաղաքի վարչությանը գրվել է, որ դուք ասեք վերնավորոշումն է, վերնավորոշումը իմ աչքի շուրջ։ Պետական մասով նշվել է, խնդրում եմ հանձնարարել իհարկե գրությունը վերաբերվել է եւ Մարիկ Փաշյանին եւ Գուրգան Նիկոլյանին եւ Վարան Մնացականին։ Խնդրում եմ հանձնարարել համապատասխան ստորաբաժանումներին կատարել վերոհիշան պետման որոշումների պահանջները, ինչպես նաև տրամադրել Վարան Ուսիկի Մնացականյանի փաստացի բնակության հասցեի վերաբերյալ համապատասխան տեղեկատվություն եւ դրա ներկայությունն ապահովել 2014 թվականի հունիսի 10-ի ժամը 11-ին նշանակված դաշնային։ Այսինքն գրության պահանջ անկատար է մնացել, ագիր դատարան։ Այսինքն նորից գրություն գրել, որ ճշտել որտեղ է բնակվում, ապահովել ներկայությունը։ Եթե վերումն դատական դատարան ոչ թե ոստիկանության վարչություն պետք է ասել, այլ անձնագրերի վիզաների վարչություն։ Անձնագրերի վիզաների վարչությունը պատասխան տվել արդեն որ նա բան է, վայոց ձորում է բնակվում, վերջի հասել ընդեղերը դուրս եկեք գնացուից։ Մեզ պետք է գտնել փաստացի որտեղ է բնակվում։ Լավ, հիմա կոնկրետ Այդ նորից այդ հանձնարարությունը որ գրել եք, նորից հիշեցում գրել, որ այդ մասը չի կատարել, թող այդ մասը կատարել եւ բարձել։ Այսինքն բարձել փաստացի բնակության վայրը, որը որ հետաքրքրության մարմնի հիմնական աշխատանքն է։ Մենք ինքներս նախորդատականություն ասում ենք, որ պետք է մենք բարձել, բայց բարձելու ձևը հիմա ոստիկանությունը ստանում է գրություն։ Դե հիմա նախորդ բնակության վայրերին տվյալները, որոնք դուք տվել եք, ասում այստեղ չի բնակվում։ Հետո հիմա որ մենք իրենց ասենք, որ չի գնացեք բարձել, ինչ պիտի հետախուզում հայտարարեն։ Միակ ձևը, որ պետք է գտնեն ինչ-որ հասցե, որ տվյալ չունեն, ուրեմն հետախուզում պիտի հայտարարեն։ Հետախուզում հայտարարելու իրավունք չունեն։ Այսինքն մենք ինչ ենք ուզում ոստիկանություն։ Ես հերթական անգամ խնդրում եմ իմ նախագահի ես խնդրում եմ դատախոհի ցուցակից այս ուղղային ուղղակի հանեք, որովհետև մենք արդեն այն ապօրինությունը, որ կատարվել է նախաքննության ընթացքում, որ ինչ-որ վկայ է եկել, որ հասցեի նորմալ չի ունեցել, որ ինչ-որ հասցե է գրել, որ անհայտ է։ Հիմա մենք ուզում ենք օրինականացնել մի հատ ապօրինություններ անենք, ոստիկանությանն ասենք դրա հետախուզում արեն։ Ինչ պիտի անի ոստիկանությունը, ինչ գործողությամբ պետք է հայտնաբերի այդ հասցեն։ Անձնագրերի վիզաների վարչությունը պետք է ունենար, ասում է, որ չունեն, հասկացան։ Գնացել են այն հասցե, որտեղ որ այդ մարդը նշել է, այդ հասցեում չկա, որտեղ պետք է փնտրել։ Դրա համար ես ուղղակի խնդրում եմ վկային հանեք դատախոհի ցուցակի եւ ավարտեք այս արդեն աբսուրդի է հասնում։ Նորից եմ կրկնում, նախորդ դատական նիստի ժամանակ այս նիստով չէ, այս քրեական գործով քրեական հետապնդում իրականացնելու մասին որոշումը մեր կողմից բողոքարկվել է եւ քննիչից մենք հարց տվեցինք դատարանում, թե որտեղից է այդ վկային գտել, ո՞նց է հրավիրել այդ վկային դատարան, քննիչն ասում է, ես որ իմ միջոցներն եմ ձեռնարկել, այդ վկային հայտնաբերել եմ եւ իմ միջոցները ձեռնարկել եմ հաջորդ դատական նիստին այդ վկան կգա։ Հիմա արգելի դատարան Հիմա այս հաջորդ դատական նիստին իր միջոցները չձեռնարկեց քննիչը որ գա։ Եթե էլի հետաձգում եք, պետք է սպասենք, որ այդ իր ապօրինի միջոցները ձեռնարկի քննիչը որ գա, թե ոստիկանության
Դատարանը բոլոր միջոցները ձեռնարկել է ոստիկային հրավիրի դրվել է։ Այդ վկան գոյություն ունի թե չունի, մեր համար նրա հասկանալի չի, որովհետև իմ համար այդ վկան գոյություն չունի, արգելի դատար։ Մի վկա, որի տվյալները ոչ մի ձևով չեն համապատասխանում քրդորդում առկա նյութերին, մնում է ուղղակի դատապարտչի ցուցակից այդ վկային հանել, անցնել առաջ, ինչքան պետք է բուժենք։ Ուրեմն հարգելի դատարան, ես հայտարարության կարգով հանդես գամ, որ պաշտպան ասում պետք է հետախուզում հայտարարի, ես չգիտեմ ինչով է ղեկավարը ասում պետք է հետախուզում հայտարարի, ասում է ներողություն, ասեց ինչ է պետք է հետախուզում հայտարարի, ասեց հիմքեր չունենք հետախուզում։ Ես ասեմ վկային չհայտարարելու դեպքում հետախուզում չեն հայտարարում։ Եթե մենք գրություն ենք գրել ոստիկանության, որպեսզի կարողանանք պարզել, իսկ ոստիկանությունը ոսկի պարզի, գնալու է այդ հասցել, որտեղ որ նա ըստ գործընթացների բնակվել է, մարդկանց շրջապատի մարդկանց հարցփորձան ոչ թե իշում մեկ անձնավորության հարցում որտեղ մարդ ապրել է թե չէ, վերցնեք մի պահ, եթե մարդը բարձով է ապրել, կարող է մի անձնավորություն չճանաչել։ Դրա համար պետք է իրար փնտրողական գործողություններ կատարեն, որպեսզի մարդկանց ճշտել ճշտել ով է ծանոթը այդ անձնավորությանը, որպեսզի նա ճշտել ճշտել այժմ հասցել։ Եվ վերջին հաշվով արգելք դատան, իսկ թվում է դատան իր գրության այնքան հարգալից կմոտենա, որ գրություն է գրել, պատասխանը չի ստացել, մինչև պատասխան չստանա, չի կարող հասկը որոշել։ Գրություն է գրել, հանձնարարություն է գրել ոստիկանության, դրա պատասխանը դեռ չեք ստացել։ Եվ որ պատասխանը կլինի, որ կասեն չենք կարող նման անձնավորություն գտնենք, կամ գրություն գրել, որ նման անձնավորություն գոյություն չունի ֆիզիկապես նման մարդ, ես պաշտպանական կողմից համաձայն կդեմ։ Արգելք դատան, ներողություն, միավորն էլ ընդունում է, որ փնտրողական գործողություններ պետք է կատարի ոստիկանությունը։ Ոստիկանությունը փնտրողական գործողություններ կարող է կատարել, եւ յուրաքանչյուր իրավաբանին է հայտնի, հա, երբ որ կա հետախուզում հայտարարել։ Հետախուզական չէ, փնտրողական։ Գործողությունը այդ ոչ իր իրավասությունների ու լիազորությունների շրջանակներում պետք է ոստիկանությունը կատարի։ Իրավունք չունի կատարել այդ գործողությունը, դատանը շատ ճիշտ հարցում է ուղարկել։ Ասել է բարձել այդ բան, բարձել այդ հասցեն եւ այլն, այսինքն այդ հասցեն կարող է բարձել, եթե գրավություններ կան եւ այլն, անձնագրերի վիզաների կարճություն կան, մարդիկ գնացել են նույնիսկ լսել են հարևանի, եթե չպիտի լսեին, հարգելի դատան, պետք է գնային տեսնեն այդտեղ ընդհանրապես ապրում է, չի ապրում, թե չի ապրում, անցավ առաջ։ Բայց հիմա ինչ է առաջարկում եղածով, ասում է գնա փնտրողական գործողություն անեն, սա հարևաններին լսեն, փնտրողական գործողությունների արդյունքում գտնեն, իրավունք չունեն նման գործողություն անելու։ Եթե դատարանը հիմա նման ցուցում տվեց ոստիկանությանը, ապօրինի ցուցում է տալիս։ Մենք հասել ենք այնպիսի աբսուրդային վիճակի, որ դատարանը որպեսզի կատարի այս պատվերը ինձ դատապարտելու կրիմինալի օգնության ապահովում է վկաների։ Ինչի ակամատեսը մենք այսօր եղանք։ Հիմա դուք ուզում եք շարունակել էլի այլ ինչ-որ կրիմինալ խմբավորումների միջոցով գտնել այլ վկաների։ Մենք հասել ենք այս աբսուրդ վիճակի, դատարանը հույսը դրել է կրիմինալի վրա։ Սա մի վարքեն ես կավարտեմ, հետո կնստեմ։ Այս հարցում մի հստակ լուծում, ակնհայտ է թե ովքեր են այս վկաները, ակնհայտ է թե որտեղից են հայտնվել այս վկաները հատուկ քննչական ծառայությունում, ակնհայտ է որ սրանք վկաներ չէ, ընդհանրապես։ Այդ փաստերը մենք միանշանակ չնայած ապացուցված բացած ապացուցման կարիքեր չկա, ակնհայտ է թե ինչ է տեղի ունենում։ Եվ այս բանական մնացածի առումով ընդհանրապես կա մի լուծում, հանել իրենց դատակոչի ցուցակից եւ պրծնել։ Չնայած արդեն ամեն ինչ հնարավոր է Հայաստանի Հանրապետությունում, որ հիմա մի հաջող բանդա գտեք, որը կապահովի ձեր մնացած վկաներին։ Ուրեմն լսելով կողմերին դատարանով նկատի ունենալով, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի ոստիկանության վարչության պետքի հասցեագրված գրության մասը մնացել է անպատասխան, վերջնական մեկ անգամ ևս գրություն ուղարկել, պարզելով, թե ոստիկանությունը պարզել է, թե ոչ, նրա փաստացի բնակության հասցե։ Եվ անպատասխան որում է Իսրայելը։ Դատարանը որոշեց դատականից հետացել։